Բարև ձեզ, ես ուրախ եմ այս առիթի համար, որտեղ սա հնարավորություն է ձեզ հասնելու մեր տեսակետները, պատասխանելու ձեր հարցերին, ինչպես նաև ձեր հարցերի միջոցով հասկանալ, թե որոնք են առավելապես ձեզ ուզող հարցերը։ Ինչպես ասվեց, ես շատ կարճ, մի 15 րոպե կներկայացնեմ որոշ հիմնադրույթներ, հետո ընդմիջում կլինի, կարող եք օգտվել բուֆեից, 5-10 րոպե ընդմիջումը, հետո շատ-շատ երկար կարող է ժամեր տևի, ինչքան կդիմանաք, ես կպատասխանեմ ձեր հարցերին։ Ասեմ, որ կարող եք ցանկացած հարց տալ, իհարկե վերաբերող գործին, առանց մտածելու հարմար է, հարմար չէ, նման այդ ձև խնդիր չկա, մենք բաց անկեղծ խոսակցություն ենք ունենալու, որտեվ սա մի ընտանիքի խոսակցություն է և մեր երկիրը ճակատագրական պահի մեջ է այսօր, իսկապես լրջագույն փորձությունների առջև են կանգնած, միայն անկեղծ խոսակցությունն է, որ հնարավորություն կտա մեզ ինչ-որ լուծումներ գտնել։ Մի քանի խոսքով ներկայացնեմ իմ ինչու ես եկա Միացյալ Նահանգներ և ինչ տեղի ունեցավ։ Ես Միացյալ Նահանգներում մարտի 6-ից եմ սկզբից եկա Լոս Անջելես և այնտեղ հիմնական իմ նպատակներ համայնքին հետ տարբեր ձևաչափով հանդիպումներ, սկսած անհատական, վերջացած փոքր խմբեր և մեծ խմբեր, անգամ մենք մարտ 16-ին հանրահավաք արեցինք այդ ձևերով շփվել և հարցերին պատասխանել, ինչպես նաև մեր դիրքորոշումը ցույց տալ։ Մասնավորապես մարտի 16-ի դիրքորոշումը բնականաբար վերաբերում էր այդ տխրահարճակ 1921 թվականին ստորագրված ռուս-թուրքական կամ քեմալա-բոլշևիկյան Մոսկվայի պայմանագրին, գիտեք զուգահեռաբար Երևանում ևս ազգային ժողովրդավարական բևեռը հանրահավաքել կազմակերպում։ Պիտի ասեմ, որ երկու քաղաքում աշխարհում տեղ ունեցավ այդ օրը բողոքի ցույց, մեկը Երևանն էր, մյուսը Միացյալ Նահանգներ Լոս Անջելես քաղաքը, որը շատ կարևոր եմ համարում, ինչու են կարևոր համարում, որովհետև մենք գտնում ենք, այսինքն մեր բևեռը, մեր համախոհները, որ Միացյալ Նահանգները բացառիկ կարևոր դեր պիտի ունենան մեր երկրի ապագայի մեջ։ Մենք շատ հույսեր ենք կապում այս հարաբերություններին, կկարողանանք իրականացնել, թե ոչ, դա ուրիշ հարց է, միասին կքնարկենք, բայց մենք կարծում ենք, որ չգիտեմ, ցավոք սրտի այլ ընտրանք չունենք։ Նայենք այսօր ինչ է կատարվում Հարավային Կովկասում, որտեվ շատերը մեզ մեղադրում են, ասում են, որ բևեռը հակառուսական դիրքորոշում ունի, մենք չունենք հակառուսական դիրքորոշում, մենք մի կառույց ենք, պիտի նշեմ, վերկուսակցական համախումբ է, որը Հայաստանի մտահոգ քաղաքացիներ, ասրական գործիչներ, զինվորական գործիչներ է միավորել, ինչու, որովհետև մենք տեսնում ենք, որ աշխարհաքաղաքական լրջագույն փոփոխություններ են այսօր տեղ ունենում Հարավային Կովկասում, այն է Ռուսաստանը նահանջի մեջը, Ռուսաստանը հանձնում է Հարավային Կովկասը, քայլ առ քայլ, մաս առ մաս, մենք տեսանք, որ երկու համաձայնության հիման վրա Թուրքիան առաջին անգամ 300 տարվա ընթացքում ռազմական ներկայություն ապահովեց Աղդամի և Ստեփանակերտի միջև, մենք տեսնում ենք, որ մարտի 16-ի առիթով ինչպիսի սիրառատ խոստումներ ասեցվեց հատկապես Ռուսաստանի կողմից Թուրքիային և միանշանակ նշվեց, որ Թուրքիան ստրատեգիական գործընկեր է Ռուսաստանի համար։ Հիմա այս իրավիճակում Հայաստանը հայտնվում է խիստ խոցելի դրության մեջ, որտև 200 և ավել տարի մենք մեր հույսը, անվտանգության հույսը կապել ենք Ռուսաստանի հետ, իսկ եթե Ռուսաստանը գնում է, Ռուսաստանը հանձնում է, ինչ պիտի անենք։ Հարց առաջին, կարող է Հայաստանի Հանրապետությունը միայնակ դիմակայել այն վտանգներին, մարտահրավերներին, որի առջև այսօր կանգնած ենք, այդ թվում ռազմական ու անվտանգային, հաստատ ոչ, չկա մեկը, որը կարող աստապ մտածի ասի, որ մենք կարող ենք միայնակ Թուրքիայի և Ադրբեջանի, մինչև իսկ միայնակ Ադրբեջանի ռազմական այդ վտանգին դիմակայել։ Ուրեմն մեզ պետքա դաշնակից։ Հիմա, եթե մեր ավանդական դաշնակիցը փոխել է իր քաղաքականությունը, ընտրել է նոր դաշնակից, ուրեմն մենք պիտի նայենք աշխարհի քարտեզին և փորձել գտնել այլ դաշնակից։ Դաշնակիցը գտնում են ինչ ձևով, երկու չափորոշիչով։ Առաջին, այդ դաշնակիցը ի վիճակի է կեզ պաշտպանելու, թե ոչ, երկրորդ, ուզում է պաշտպանել, թե ոչ։
Երբոր մենք առաջի կետով նայում ենք, այսինքն ի վիճակի է թե ոչ, աշխարհում մի երկիր կա, որ կարող է այդ նման խնդիր լուծել, դա Միացյալ Նահանգներն է։ Իսկ մեր ընտրությունը Միացյալ Նահանգներին պայմանավորված չի, որ մենք այսպես մի օր արթնացել ենք ու սկսենք սեր խոստանալ Միացյալ Նահանգներին։ Պարզապես մնացած երկրները, լինի Հնդկաստան, Չինաստան, Իրան, չունեն այդ ռազմական կարողությունը, չունեն այդ փորձը, չունեն այդ քաղաքական նկարտումները։ Հիմա հարց երկրորդ. Կարողություն ունի Միացյալ Նահանգները, իսկ ունի քաղաքական կամք նման խնդիրներ լուծելու։ Այս արդեն ավելի լուրջ հարց է, եւ մեր բոլորիս մասնակցությունը այդ հարցի պատասխանին կարևոր է։ Ես եկել եմ նաև այդ խնդիրները առաջ քաշելու, արծարծելու համար, եւ հայ համայնքի հետ բացատրելու այս ընտրության կարևորությունը եւ կասեի ճակատագրական լինելը, եւ մի ամերիկացի պաշտոնյաների հետ։ Այս անգամ ինձ հաջողվել է հանդիպումներ ունենալ պետքարտուղարության գործող եւ արդեն հանգստի կոչված բավականին բարձրաստիճան պաշտոնյաների հետ, ինչպես նաև թինք թանկների, այսինքն վերլուծական կենտրոնների հետ, բավականին ազդեցիկ, այսինքն լրջագույն մարդիկ, աններ չեմ տալիս, որովհետև հանդիպումների մեծ մասը եղել է այսպես տետատետ փակ հանդիպումներ, չեմ ասում գաղտնի հանդիպումներ են, բայց նման հանդիպումները առանձնապես չեն լուսաբանվում։ Իրենց փոխանցել ենք մեր անհանգստությունները կապված մեր երկրի ճակատագրի հետ, փորձել ենք հասկանանք իրենց դիրքորոշումը, եւ ես կարող եմ ընդհանուր բնութագրել, որ այսպես կարող եմ ասել, ես չափավոր լավատես եմ։ Լավատես եմ, որովհետեւ նկատել եմ հետաքրքրություն իրենց կողմից, չափավոր, որովհետեւ իրենք հստակ հարցեր ունեն կապված Հայաստանի հետ, Հայաստանի իշխանության հետ, ժողովրդի հետ, ինչ դիրքորոշում ունի, ինչպես նաև մեր ազգային ժողովրդավարական բևեռի հետ, այսինքն ինչ ազդեցություն մենք ունենք Հայաստանի հասարակական քաղաքական կյանքի վրա։ Դրա համար հիմա, այսպես օգտվելով առիթից, ասեմ, որ եթե հունիս 20-ին պիտի տեղի ունենա ընտրություններ, այո, դուք զրկված եք, շատերդ Հայաստանի քաղաքացիությունն եք, բայց զրկված եք քվեարկելու իրավունքից, այնուհանդերձ ունեք ազգականներ, բարեկամներ Հայաստանում, փորձեք համոզեք, որ քվեն տան ազգային ժողովրդավարական բևեռին։ Եթե դուք ուզում եք, որպիսի ի լրումն այն նախկինին ինչ որ կա, Միացյալ Նահանգների աջակցությունը ստանա, որտեղ շատ պարզ է իրենց այսպես մեսիջը, իրանց բառով ասած ուղերձը, իրանք ուզում են տեսնել այդ գաղափարը, ինչ աջակցությունն է ժողովրդի մեջ, արդյոք դա միայն, այսինքն մի խումբ ինչ որ մարդիկ, չգիտեմ, նախկին դեսպաններ, զինվորականներ հավաքվել են եւ որոշել են, թե ժողովուրդը եւս, որովհետեւ ապրելով Միացյալ Նահանգներում դուք երևի լավ գիտեք իրենց քաղաքականությունը, որ ամերիկացիք սիրում են, որ դու մի գոնե կես քայլ պիտի անես իրենց, որպեսզի իրենք մի քայլ քեզ պատասխանեն։ Իրենք այդպես մեծ երկիր, աշխարհի հզորագույն երկիր, նա ինքը առաջինը չի անելու, չի անելու, որպեսզի չմեղադրվի տարբեր բաների մեջ, չի անելու, որպեսզի ուրիշները օրինակ չվերցնեն, եւ չի անելու, որովհետեւ առանձնապես մեծ շահեր չունի։ Հիմա որոնք են այն շահերը, որը մենք կարող ենք Միացյալ Նահանգներին, այսպեսած մեր տարածաշրջանով հետաքրքրել։ Առաջինը, ես կարծում եմ, աշխարհակաղակական շահերն են, որ այսօր Ռուսաստանի եւ Թուրքիայի նկատմամբ մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները ունեն բավականին կոշտ դիրքորոշում։ Նայեք Բայդենի վերջի հայտարարությունները, պետքարտուղարի հայտարարությունները, դիրքորոշումն է, դա հստակ է։ Այսինքն, ինչքան այդ ազդեցությունը փոքրացվի, այնքան Միացյալ Նահանգների շահերից է բխում։ Հիմա բնականաբար հարավային Կովկասը կարևորագույն շրջաններից է։ Վերջի հայտարարությունների մեջ հարավային Կովկասը մշտապես շեշտադրվում է, գոնե հիշատակվում է։ Հիմա հարավային Կովկասի, մասնարարապես Հայաստանի նկատմամբ, ոչ մի երկիր, մեծ երկիր, այսպես ասած, ինքնուրույն քաղաքականություն չի իրականացնում։ Քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ միշտ ածանցյալ է։ Իսկ ածանցյալ է իր քաղաքականությունից այլ երկրի նկատմամբ։ Իսկ պարզ ասեմ, ի՞նչ է դա նշանակում։ Իսկ Ամերիկան, երբ որ Հայաստանի նկատմամբ պիտի քաղաքականություն որոշի, որոշումը իր քաղաքականությունից Թուրքիայի նկատմամբ, որոշումը իր քաղաքականությունից Ռուսաստանի նկատմամբ, որոշումը իր քաղաքականությունից Իրանի նկատմամբ, այսպես, որովհետև ուղիղ ինքը որևէ առանձնապես շահ չունի։ Հիմա ինքը մտածում է հետևյալ ձևով. Եթե Հայաստանը շարունակելու է մնա ռուսական շահերի սպասարկողը, ինչը մինչև այժմ եղել է, ուրեմն հույս չկա, որ Ամերիկան մեզ կօգնի։ Հիմա հարցը առաջանում է, իսկ Ռուսաստանը մեզ կօգնի։ Այդ հարցին կարող ենք հետագայում մանրամասն պատասխանել, միանշանակ կարող ենք ասել ոչ։
Ռուսաստանը ոչ ցանկություն ունի, ոչ կարողություն ունի Հայաստանին օգնելու։ Եվ մենք դա տեսանք վերջի պատերազմի ժամանակ, տեսանք բազմաթիվ այլ դրսևորումներով։ Դրա համար մենք հիմա պիտի կարողանանք այդ առումով, այո, առանց այսպես բացահայտորեն անդիմանալու Ռուսաստանին, մենք ասել ենք, մեզ մեղադրում են, ասում են, դուք ասում եք ռուսական բազան թող վեր կանա գնա, մենք նման բան չենք ասել։ Մենք ասել ենք ռուսական բազան չպտի Հայաստան լինի Հայաստանում եւ որևէ բազա այն բանից հետո եւ այդ մասն են մոռանում երբ որ կստեղծվեն համարժեք համապատասխան պաշտպանական եւ անվտանգային կառույցներ ու միջոցներ այդ երկրորդ մասը մոռանում են բնական է եթե մենք կարողանանք ստեղծենք նման իրավիճակ ինչու մի որևէ օտար երկրի ռազմաբազա պետք է լինի Հայաստանում որի նկատմամբ մենք վստահություն չունենք մենք օրինակ հիմա չգիտենք այդ բազան Եթե Թուրքիան հարձակվում է Հայաստանի վրա, ի՞նչ անելու։ Պաշտպանելու է մեզ, կրակելու է թիկունքից մեզ, երեք օր ուշանալու է, մենք ընդհանրապես չգիտենք։ Օրինակ Ղարաբաղի հարցում պարզ էր, որ իրանք պարզապես Երևանի լեզվով ասած գցեցին մեզ։ Տարիներ շարունակ խոստանալով, այո, մենք զենք ենք ծախում, բայց թույլ չենք տա, որ պատերազմ լինի այդ զենքը ձեր դեմ օգտագործվի, մենք տեսանք ինչ եղավ։ Այն 5000 երիտասարդի արյունը այդ խոստման վրա է։ Եվ սա մենք իրաց չենք ներելու։ Հասկանում եք, այս ամբողջ երկնքից չինգ է, որ մարդիկ ասում են, այ եկան այդ 2000 քառակուսի կիլոմետրը փրկեցին, այո, բայց ով հրահարեց, Լավրովի պլանը հո Սորոսը չի գրել, ասում են Սորոսն է մեղավ, Լավրովի պլանը Լավրովն է գրել, հասկանում եք, սա է իրականությունը, որն է Ռուսաստանի շահը, ընդհանրապես հարավային, ռազմական ներկայությունն է, բնականաբար անել ամեն ինչ, որպիսի դու ստիպված լինես ընդունել մի ծրագիր, որին դեմ էիր։ Բնական է, երբ որ քեզ կանգնացնում են թուրքական յաթաղանի եւ ռուսական սապոգի ընտրության առաջ, դու միշտ էլ սապոգն ես ընտրում։ Բնական վիճակ է, որտեղ կյանքը թանկ բան է։ Բայց ով է քեզ կանգնացնում նման ընտրության առաջ։ Հենց այդ նույն սապոգի տերը։ Այ հիմա Հայաստանում ի՞նչ է տեղի ունեմ Սյունիքում։ Այսինքն դիմաց ընտրություններ, հա, ընտրությունները առիթով պիտի ստեղծել հակա անկախական, հակա, այսպես ասենք, ինքնուրույն ինքնիշխան պետության տրամադրություններ ո՞նց է արվում։ Հրարում են թուրքերին, թուրքերը բանական զորքերի կուտակուտներ են անում, անընդհատ սպառնալիք են ստեղծում, բնական է ժողովրդն ասում է, դե լավ, հիմա երկիր չունենք, չունենք, գոնե ապահով ապրենք ռուսի քստվերի տակ։ Բայց այդ բանը ակնհայտ է, չէ՞, որ ինքնա ստեղծում։ Այ դրա համար է մենք պիտի դուրս գանք այս ռուս-թուրքական երկության դաշտից, որ մեզ անընդհատ այդ դաշտի մեջ են։ 100 տարի առաջ գուցե եւ ուրիշ էր վիճակ, այն որ ասում անգլիական նավերը չեն կարող բարձանան հայկական լեռները, ճիշտ էր։ Գոյություն ունի ռազմական տերմինաբանություն power projection։ Այսինքն, երբ որ դու կարող ես որոշակի տարածության վրա զորք տեղափոխել, զենք տեղափոխել, այսինքն ռազմական ուժ ներկայացնես։ 100 տարի, 200 տարի առաջ դա հնարավոր չէր։ Այսօր դա հնարավոր է։ Այսօր դա, ուրեմն այսօր բացի այդ երկու երկրներից կան այլ խաղացողներ։ Հիմա Եվրոմիությունը չունի բավարար ռազմական ուժ եւ բավարար ռազմական ինքնուրույնություն։ Դրա համար էլ եկան կանգնեցինք Միացյալ Նահանգների վրա։ Եվ այստեղ շատ կարեւոր է հայկական լոբիստական խմբերի գործունեությունը, հայ համայնքի ձեր բոլորի, որտեղ իմ բոլոր հանդիպումների ժամանակ ես որ ամերիկացի պաշտոնյաներին Վաշինգտոնում հանդիպում էի, իմ այսպես ասած ուղերձը հետեւյալն էր։ Այո, ցեղասպանությունը կարեւոր է ճանաչումը, The recognition is important, but the prevention is more important. Այսինքն, այսօր ցեղասպանության կանխարգելման հարցն է կարևորը մեզ։ Ճանաչելը իր հերթին կարևոր է, բայց որն է ավելի կարևոր։ Իհարկե կանխարգելումը։ Եկեք հասկանանք մի բան, որ սա օթային խոսակցություն չի։ Այսինքն, եթե ռազմական բախում ալնում Հայաստանի եւ Թուրքիայի միջև, որը չի բացառվում եւ շատ հավանական, հա, եւ մենք չենք ունենում դաշնակից, Դա ցեղասպանության նման մի բան ալնում։ Երևանի փողոցներում շատ դժվար ալնելու կռվել թուրքական տանկերի դեմ։ Հասկանում եք, կամ նրանց բայրագդարների դեմ։ Եվ որևէ մեկը թող դա չհամարի, որ հնարավոր չի։ Ոնց որ ասում են, հնարավոր չի, որ արձակվեն բանի վրա, Ղարաբաղի վրա, բան, ոնց հնարավոր եղավ։ Հիմա մարդիկ դիմել են դատարան, ասում են 50-ից 800 միլիարդ դոլարի հայերենպես փող են պարտ, որովհետև չարաշահել են Ղարաբաղը, օգտագործել են։ Փողը չեք կարող տակ Սյունիքով կվճարվեք։ Սյունիքն ու Գյոքչան, Սևանը կտակ այդ պարտքի դիմաց։ Գտնում են ձևական արդարացում, սկսում են պատերազմը։
Հիմա հարց, էլի հարց եմ տալի։ Այդ դեպքում մեզ ով է պաշտպանելու։ Մենք երբ որ հաստատիտենք չենք կարող։ Այ հիմա գալիս ենք էլի նրան, եկեք ուրեմն փորձենք, էլ եմ ասում փորձենք, շատ հավանական է։ Մենք այսօր ունենք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ իրավիճակ, որ Միացյալ Նահանգները կարող է Հայաստանին պաշտպանի։ Ես ասացի, մեկենա որ ռուս-թուրքական Ռուսաստանի եւ Թուրքիայի դեմ առանձին առանց ամերիկան որոշակի լարված հարաբերություններ ունի եւ տեսնում են։ Մեկը դա է։ Մյուսը այն է, որ այս նույն ցեղասպանության ճանաչումը բավականին մոտեցել ենք եւ եթե իսկապես Բայդենը դա արտասանի, դա մի քայլ եւս կլինի, որ մենք կարողանանք այսպես prevention-ը, կախարգելման հարցը բարձրացնենք։ Եվ կա նաեւ ուրիշ հարց, որով ես երկար տարիներ զբաղվել եմ, դա ենք փորձում արծարծել, դա ամերիկյան պարտավորություններն է հայ ժողովրդի եւ Հայաստանի նկատմամբ, մասնավորապես Woodrow Wilson-ի իրավարար վճիռը, որը եւս շատ կարեւոր հարց է։ Ես մի դեսպանետ եմ ամերիկյան խոսում, ես ոնց ասած, ես մի գաղտնիքը բացենք սահմանների մասին, ես ասի դուք ինչ սահմանի մասին եք խոսում։ Ասես դե ի՞նչ սահման է, սովետական սահմանները։ Ասեմ, բայց դա անօրինական սահմաններա, չէ՞։ Օրինական սահմանը Ուլսոնի սահմանն է։ Դե ասենց գլուխն է թափարում, ասում եմ, որ մենք դիմենք դատարան, որն ալնելու Ամերիկայի դիրքորոշումը։ Իրանք խոսում են, երբ որ ասում են սահման, սովետական սահմանները։ Ասում եմ, it's a tricky question։ Արդեն ինքը չի կարա հստակորեն ասի ոչ, որտեղ եթե դատական որոշումը կայացվում, որ Ուլսոնի իրավարար վճիռ ուժի մեջ է եւ դա, ասում եմ, law of the land, այս երկիրը բան օրենքա, ամերիկանային երկիրը չի որ ասած թկած ունեմ այդ օրենքի վրա, ես իմ շա այսպես անեմ, ստիպված պիտի ինչ որ մի ձևով հարմարվի։ Ուրեմն նաեւ ունենք իրավական այդ դաշտը։ Առնվազն ունենք տարբեր հիմքեր, որի շուրջ կարող ենք քաղաքականություն իրականացնել։ Սա լավ է թե վատ, ես ասեմ, սա միակն է, պարզապես միակն է, չի կարա լինի լավ ու վատ մի բան, որը միակն է, նորից եմ կրկնում, միակն է, եթե օրինակ Ռուսաստանը լիներ 17-րդ դարի Ռուսաստանը եւ շարունակեր իր քաղաքականությունը, որ նպատակն է դուրս գար միջերկրական ծով, Բոսֆոր դարդանել գրավեր, մենք էլ կլնենք իրա ձեռքին գործիք, հերթական անգամ մեր անունով իրա ճանապարհը կբացենք, ծերը հետ էլ մենք կօգտվենք, ասենք դե լավ է, հիմա այդ գրավումա մենք էլ ազատագրվում ենք բան։ Հիմա ակնհայտ է, չէ՞, որ Ռուսաստանը այդ քաղաքականությունը չունի։ Ոչ միայն չունի, չի կարող ունենա։ Այսօր Թուրքիան շատ ավելի ռազմականապես ուժեղ երկիր է, քան Ռուսաստանը, եկեք ես մի բան հասկանանք։ Հանեք ատոմային ռումբերը եւ ռուսական բանակը ոչինչ չա։ Յուժնի Վայնի օկրուգը իրանց բան չի ներկայացնում։ Այդ ատոմային զենքն է, որ այսօր զսպում է Թուրքերին եւ այլն։ Իսկ այսօր արդեն ով է տալիս ատոմային տեխնոլոգիան Թուրքերին։ Ռուսները, չէ՞, ակոյով 6 հատ, 4 հատ բան են ատոմական են կառուցում, երբ որ մեր մի ատոմականը բան է։ Ասացին փող չունենք մի ատոմականի համար տանք։ Հիմա գիտեք, ատոմականը փակվելու է 140 օր, մենք չգիտենք Հայաստանը ընդհանրապես հոսանք կունենա, թե օվարային անջատումների գիրկն ենք հայտնվելու եւ նման լրջագույն խնդիրներ կա։ Էնպես որ այս վիճակից ելնելով ա, որ մենք ասեմ ազգային ժողովրդական բևեռը արելա նման հայտարարություններ, այսօր Երևանում սկսելա ցույցերի, հանրահավաքների եւ տարբեր նման միջոցառումների շարք, ես էլ եկել եմ այսօր այստեղ խոսում եմ, կգնամ Երևան, երևի մի 2-3 շաբաթից էլի գնամ, կվերադառնամ տարբեր սենատորների հետ հանդիպան, պիտի փորձենք։ Գոնե, գիտեք, մենք պիտի անենք ամեն ինչ, ամերիկացին մի խոսք ունի, ասում է, at least we tried։ Մենք պիտի փորձենք գոնե։ Հակառակ դեպքում, եթե մենք չփորձենք, հաստատ որևէ բան չի լինի։ Փորձենք, կարող է լինի, եւ շատ հավանական է լինի։ Պիտի փորձենք։ Այն բարակային, որ ամերիկան կառավարությունն ասի, այո, պիտի ուզենք ցեզ օգնել։ Ինչ կգարձե բնալան իրենց պայմաններով։ Նախ ուզում եմ ասեմ, մենք մի հստակ ծրագիր կամ կարգավիճակ ենք առաջադրում հիմա Միացյալ Նահանգներին, որ փորձում ենք այդ կարգավիճակով իրավական հիմք ստեղծել հարաբերությունների, դա կոչվում է Major Non-NATO Ally of the United States։ Միացյալ Նահանգների ՆԱՏՕ-ի ոչ անդամ հիմնական դաշնակից այդ կարգավիճակն է, որը ունեն 18 երկիր ներկայումս, Հարավային Կորեա, Ճապոնիա, Բահրեյն, Թունիս, Թայլանդ, Բրազիլ, Իսրայել եւ այլն։ Հիմա ինչ կլինի պայմանները։ Մենք պիտի հստակ ասենք, մենք ինչ ենք ակնկալում, այսինքն մենք նման դաշնակցային կարգավիճակ ենք ակնկալում, որը նշանակում է անպայման չէ,
ռազմական ներկայությունը Հայաստանի մեջ, բայց բնականաբար Միացյալ Նահանգները կարծում է, որ պիտի ուզենան, եւ դա բնական է, որ Հայաստանի վրա այլ երկրների ազդեցությունը, մասնավորապես ռուսական ազդեցությունը լինի ավելի պակաս, որը ինքնըստինքյան իրենց հիմնական կարծում ենք շահը դա պիտի լինի։ Ուղակի պահանջներ չի դրվի մեր առջև, օրինակի համար ես կարծում եմ, գոնե այն պահը, քանի դեռ որևէ փաստաթուղթ չի ստորագրվել, օրինակ ռուսական ռազմաբազայի կարգավիճակի փոփոխություն եւ նման բան, մենք ինքներս այդ հարցը բարձրացնում ենք, ասեմ ոչ թե այն առումով, որ ռազմաբազայի հեռացում Հայաստանից, ինչպես շատերը փորձում են, այլ կարգավիճակի փոփոխություն մենք հասկանում ենք ռազմական ծախսերի փոխանցում Ռուսաստանում։ Երևի քչերդ գիտեք, որ ռուսական ռազմաբազայի ծախսերի 62%-ը Հայաստանում իրականացնում է Հայաստանի Հանրապետությունը։ Այսինքն աշխարհում չլսված մի բան, որ այսինքն քո երկրում ռազմաբազա են դնում, փոխանակ վճարեն, դրա համար դեռ մի բան էլ դու ես վճարում։ Այդ ձև բան անում է օկուպացիոն բանակի նկատմամբ, ուրիշ բան չի գնում։ Այ կարծում եմ, որ նման հարցերը կդրվեն հստակեցնելու վիճակը Միացյալ Նահանգների հետ, եթե մեզ հաջողվի այդ non-NATO ally-ի կարգավիճակը ստանալ, դրանով այդտեղ հստակ օրենսդրորեն հնարավոր է։ Ինչու են կարծում, որ այդ ճիշտ ուղությունն է, որովհետև մեր տարածաշրջանում NATO-ի նկատմամբ կա որոշակի արդարացված եւ չարդարացված վախ, եւ հարևանների կողմից էլ դա պակաս ընդունելի է, իսկ որպես non-NATO ally դա ավելի ընդունելի տարբերական, նորից եմ կրկնում, առանց ռազմական տեղակայման, որովհետև նման կարգավիճակ արդեն կզսպի Թուրքիային Հայաստանի նկատմամբ գործողություններ անելուց։ Արմեն Մանուկյան, ազգային ժողովրդական բևեռի անդամ, բարոկոպրան հարցս ուզում եմ դիմեմ, եթե կարող եք պարզել ազգային բարի վերաբերյալ, որտեղ շատ մարդիկ, որոնք չեն ուզում հասկանալ, եւ շատ խնդիրներ են ստեղծում այդ հարցի վերաբերյալ բևեռի համար, ոչ մի դեպքում երբեք չեմ նշանակել այդ ինչ ոնց եղավ, եթե ԿԳԲ-ն փոխվեց ազգային անվտանգության ծառայություն, բայց ազգային ժողովրդական բևեռը ինչ որ տեսով չի անցնում։ Նախ ընդհանրապես ազգային բառը կարծում եմ տարբեր լեզուներով տարբեր իմաստ ունի։ Ամերիկացիք, որ ասում են national, իրենք հասկանում են համապետական։ Եվ այդ որ ասում եք, ինչպես փոխվեց ազգային անվտանգության ծառայությունը, դա պարզապես նշանակում է ընդհանրապես համապետական ծառայություն։ Nation's capital կամ national capital այդ նշանակումա ոչ թե նահանգային, այլ երկրի։ Սա է հարցը։ Մենք որ ասում ենք ազգային, որտեղ nationality ասածը անգլերենում դա քաղաքացիությունն է, եւ ոչ թե ազգությունը։ Այսինքն nationality գրվում է Լիբանիզ, ոչ թե արաբ։ Nationality գրվում է, չգիտեմ, օրինակ ասենք Սուիս, եւ ոչ թե գերմանացի, եթե էթնիկ։ Այս բարերի այդ խնդիրը կա։ Մենք որ ասում ենք ազգային, մենք այստեղ հասկանում ենք հայկական ըմբռնում է այդ բարի, այսինքն այն, որ հայ ազգ այդ առումով, որտեղ է հետեւյալն է։ Պետությունները երկու տիպի կարող են լինել այդ ազգային մոտեցման։ Մեկը նաեւ որ ինքը պատասխանատվություն ազգում սեփական քաղաքացիների նկատմամբ եւ իրականացնում է խնդիրը սեփական քաղաքացիների համար։ Օրինակ Միացյալ Նահանգները տիպիկ նման պետություն է։ Ինքը քաղաքացիության վրա հիմնված պետություն է։ Ով ուզում է գալիս է, ստանում է քաղաքացիություն եւ Ամերիկան արդեն պարտավորություն ունի այդ քաղաքացու նկատմամբ։ Մենք գտնում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող սահմանափակվել միայն քաղաքացիության սկզբունքով, մենք գտնում ենք, որ այդ համար ազգային են կոչում, որ Հայաստանի Հանրապետությունը եւ ունի պարտավորություններ եւ իրավունքներ ունի հայ ազգի նկատմամբ։ Այդ թվում նաեւ ազգային որոշակի նպատակների իրականացման, լինեն դա հողային պահանջներ, լինեն գույքային պահանջներ, լինեն օրինակ եկեղեցապատկան գույքը, օրինակ օրինակով եկեք խոսենք։ Հիմա Երուսաղեմի պատրիարքարանը դա ազգային կառույց է, բայց կապ չունի պետության հետ, Հայաստանի հետ նա կապ չունեցող կառույց է։ Հիմա մենք պիտի փորձենք օգնել Երուսաղեմի պատրիարքարանին իր խնդիրների լուծելու, օրինակ նույն Իսրայել պետության հետ, որ առաջանում է։ Կարծում եմ այո, այո, սա ենք մենք ասում ազգային, կամ այստեղ համայնքը խնդիրներ է ունենում, մենք արդյոք պիտի միայն սահմանափակվենք Հայաստանի քաղաքացիներով, թե նաև ազգային մեծ նպատակներ, որտեղ երբ որ մենք խոսում ենք, օրինակ ես, որ տարիներ շարունակ զբաղվում եմ
հայոց պահանջատիրության իրավական հիմքերով, այդ պահանջատիրությունը շատ ավելի այսօր ազգային նպատակա է, ոչ թե պետական։ Մեր պետությունը երբևէ որևէ անգամ պահանջատիրական ծրագիր կամ խնդիր չի դրել իր առաջ։ Միակ դեպքը դա 2015-ի այդ համատեղ հռչակագիրն էր Ծիծեռնակաբերդի բարձունքի վրա հունվար 25-ին շատ ընդհանուր բառերով, որի մասին խոսած։ Բայց որպես ազգ մենք կարծում ենք պիտի հետամուտ լինենք մեր ազգային նպատակները, որը ի վերջո կարող է դառնալ պետական նպատակ։ Երբ որ մենք ասում ենք ազգային ժողովրդավարական, այնպես երկու բաղադրիչներ նկատի ունենք։ Ազգային, այսինքն խնդիրներ, որոնք ավելի մեծ են, լայն են, կարևոր են, քան միայն պետականը, այսինքն միայն Հայաստանի Հանրապետության սահմաններով սահմանափակվողը, իսկ ժողովրդավարական, դա մենք գտնում ենք, որ երկրի կառավարման այսօր լավագույն ձևը ոչ անթերի, ժողովրդավարությունը ևս թերություններ ունեցող կառավարման ձևն է, բայց լավագույն ձևը դա է։ Այսինքն փորձենք գոնե ասպես ասենք հնարավորինս ժողովրդի լայն ընդգրկմամբ երկրի կառավարումը կարգավորել։ Մի բան, որը Նիկոլ Փաշինյանը խոստացավ, բայց ցավոք սրտի չարեց, եւ կարծում ենք շատ սխալների հիմքում նաեւ դա էր, որ ըստ էության ժողովրդավարական սկզբունքները փոխարինվեցին ուսակցապետական եւ անհատական կառավարման սկզբունքներով։ Վարդան Պետրոսյան, վերցնելով մեր տարածաշրջանի իրավիճակը, ու ուզում եմ ընդհանուր վերցական ասեմ հարևանների հետ կապված, ունենք Թուրքիա, որ ունի հզոր տնտեսություն, ունենք Ադրբեջան, որը զարգացած է նավթամթերքով, արտադրությունով, ունենք Վրաստան, որը զարգացրել է տուրիզմը եւ բավականին լավ առաջ ընթացումի, եւ ունենք անկախությանից ի վեր բլոկադայի մեջ ընդարկված Հայաստան։ Եվ մինչեւ հիմա իմ համար պարզ չի, ինչն է պատճառը, որ Հայաստանում գտնվում է Ոսկու մեծ պաշարի հանքեր եւ չի զարգացել այդ ուղղությունը։ Կարծես թե հարստության վրա նստած մենք գումար չունենք, այդպիսի տպավորություն։ Եվ երկրորդը, ուզում եմ նաեւ ասեմ, մենք նաեւ ունենք մեծ գիտական ուժ։ Եթե դուք լինեիք վարչապետ, ինչ ուղղություններով, ինչ զարգացումներով կտանեիք Հայաստանը զարգացմանը։ Հայաստանում գործող գրեթե 600 մետաղական հանք կա, ու նաև ներառյալ, որոնցից մոտ 30-36 հատը Արցախում էր, այդ թվում շատ պղինձ, մոլիբդեն եւ ոսկի։ Դրան գործում են, բայց Հայաստան դրանից ոչինչ չի ստանում, որովհետեւ մեր ղեկավարությունը այնպիսի օրենսդրություն է ստեղծել, այսինքն դրանք սեփականաշնորվել են տարբեր մարդկանց, եւ այդ եկամուտը գնում է այդ մարդկանց։ Ես ձեզ մի օրինակ բերեմ, ՍՍՄ չափանիշներով մեծ պղնձամոլիբդենային հանք ագարակի Քոչարյանի օրոք սեփականաշնորվեց այն գնով, ինչքան այդ կառույցի 1 տարվա եկամուտն էր։ Դուք պատկերացնում եք, ասենք խանութ եք ծախում այն գնով, որը մի տարի այդքան ձեզ եկամուտ է բերում։ Այդ ձևա դա սեփականաշնորվել։ Արցախում կային ոսկու հանքեր, որոնք հսկայական եկամուտներ էին բերում։ Բայց գիտեք չէ՞, որ Արցախի իշխանությունը վերջի 4 տարվա ընթացքում մի ցենտ, մի լումա չի ծախսել պաշտպանության վրա, 100% տվել է Հայաստանը։ Այն դեպքում, երբ որ մարդիկ կային, օրական $1,000,000 եկամուտ ունեին հանքերից Արցախում, մի լումա չէր տրվում, այդ ամբողջը Հայաստանի բյուջեի վրա էր ծանրացած, ամբողջ պաշտպանությունը։ Ուրեմն մենք գալիս ենք նրան, ինչ որ ես այս քանի օր անդադ ասում եմ, ներդրում արեք պետականաշինության մեջ, այն որ ասում nation building, այստեղ այդ nation bar-ը հենց, պետականաշինության, որտեղ ձեր բոլոր մյուս ներդրումները ջրագից, կոյուղագից, դպրոց, մանկապարտեզ այդ կորելու են, ինչպես կորել են հիմա, որտեղ եթե դուք պետություն չեք կառուցում, այդ բոլորը ոչ մեկի պետք չի, կամ դուք օգնում եք մարդկանց, որոնք իրենց պարտականությունները կատարելու փոխարեն այդ գումարները յուրացնեն, կամ կառուցում եք, որը մնում է վաղը թշնամուն։ Արցախի օրինակը ամենապարզ օրինակն է, այսինքն այ հիմա դիմացը 3 ամիս հետո ընտրություններ ա, օգնեք այն ուժերին, բնական է, ես հիմա քարոզեմ ազգային ժողովրդավարական բևեռի համար, բնական է, բայց դուք էլ օգնեք այն ուժերին,
որոնք գտնում ենք, որ պիտի գան, այսինքն առաջին հերթին պիտի պետությունը կառուցվի։ Քանի դեռ քաղաքական իշխանության հարցը լուծված չի, այս դրսի օգտությունը ոչ մի բան չի կարող տա։ Որտեվ տասենք 10 միլիոն, միջին 10 միլիոն դոլար հավաքում Հայաստան հիմնադրամը, դա ընդամենը 10% է պարգևավճարների 1 տարվա։ Այսինքն եթե դուք ունես նորմալ կառավարում, այդ կարաս այդ պարգևավճարները չունենաս, եթե 10 անգամ ավել փող գնա օգնության եւ անգամ այդ Հայաստան հիմնադրամի պետքը չլինի։ Եվ լիքը-լիքը նման բաներ կա։ Այ 3 ոստիկանության աշխատավարձերը Հայաստանում բարձացվել են բարեկային ծառայության։ Այսօր սովորական ոստիկանը մի քանի անգամ ավել աշխատավարձ է ստանում, քան դոկտոր պրոֆեսորները։ Այս են հարցի պատասխանը, որ գիտությունը ինչ վիճակ, մենք ունենք պոտենցիալ։ Պոտենցիալը պոտենցիալ կներեք, եթե մենք այսօր գիտության վրա տարեկան մեր բյուջեն 26000 միլիոն է, իսկ մի բայրագդարը 30 միլիոն դոլար է, ի՞նչ կարասան ես այդ գումարով, ոչ մի բան։ Էդի հազիվ ջերուցման վարձերը մուծես այդ շենքերի, մի քիչ էլ, այսինքն պահակի աշխատավարձ տաս բանանես։ Հայաստանում գիտությունը ապրում է երկու բանի վրա՝ մարդկանց անձնվեր նվիրումի, որոնք մարդիկ պատրաստ են գործանել, եւ դրսից ինչ-որ օգնությունների, միտեղ ինչ-որ մի հատ գրանտ կպցնեն, միտեղ ինչ-որ մի հատ Սփյուռքայի ամոզեն փոխտան, միտեղ, չգիտեմ, մի հատ Մոսկվայի մեծը հարուստա, բայց պետական ֆինանսավորում մենք չունենք լուրջ, եւ առ այսօր չունենք։ Իմիջանալուց ասեմ, որ դա էլի է կրճատվում։ Այսինքն երկու ոլորտ կա, որ մեր մոտ էս տարի բյուջեն ավելանում է, դա ոստիկանությունն է եւ մեկ էլ բանի, պետական ծախսը, այսինքն պարլամենտ եւ այլն։ Մնացած բոլոր ոլորտները ներառալ բանակը կրճատվում է, բանակի ծախսեր եւ գիտությունը։ Այդ չկա ֆինանսավորում, չկա ոչինչ։ Այսօր գիտությունը շատ թանկ հաճույք է, չի կարող առանց ներդրումների, մասնավորապես օրինակի համար մեր մոտ, գիտեք, միջուկային ֆիզիկան ինձ զարգացած էր եւ այլն, ամեն մի փորձարկումը բան է, հիմա մենք ինչ ուղղությամբ պիտի զարգանա։ Բնական է, ես կարամ ասեմ, բանը պիտի զարգանա, մի լավ բան կա, knowledge based, գիտելիքա հեն, հայերեն այդպես է թարգմանում, բայց դրա համար պիտի համապատասխան կառույցներ լինի։ Այսօր մենք դա պատրաստ չենք։ Այսօր մենք ունենք հրատապ խնդիրներ լուծելու։ Մենք ունենք պաշտպանական խնդիրներ լուծելու, որը մենք պիտի լուծենք երկու ճանապարհով։ Մեկը ես արդեն խոսեցի, դաշնակիցներ գտնելու միջոցով, իսկ մյուսը հսկայական ինչ որ կարանք միջոցնել ուղղորդելու, չգիտեմ, նոր զինատեսակների վրա եւ ճիշտ ծախսելու վրա։ Դուք բլոկադա բառը օգտագործեցիք Հայաստանի վերաբերյալ, դա մի քիչ ուրճացված է, ես ձեզ ասեմ, որ մենք մեր այս պատճառը, դա Նիկոլ Փաշինյանի տեսությունն է, այն որ սահմանը բացվի, չգիտեմ, երկիրը կզարգանա եւ այլն։ Մեր սահմանը բաց է։ Տարեկան Թուրքիայից 300 միլիոն դոլարի ապրանք է գալիս Հայաստան։ Այդ որտեղից է գալիս։ Գալիս է Վրաստանով։ Մենք տարեկան 3 միլիոն ենք արտանում, ուղի 100 անգամ քիչ։ Ինչու՞։ Արտանելու բան չունենք։ Այսինքն խնդիրը սահմանը չի, եթե իրանք կարողանում են փոքր շուկայում 300 միլիոն դոլարի ապրանք ծախել, իսկ մենք չենք կարողանում 3 միլիոնից ավել, ուրեմն դա սահմանի խնդիրը չի, որտեվ այդ Վրաստանով գնացող ճանապարհը, որ ընդամենը 8-12 ժամ է երկարացնում բեռնափոխադրումը եւ ապրանքի վրա չնչին ազդեցություն ունենում, որտեվ այդ 7-800 դոլար լրացի ծախսը մի տրակի վրա ոչինչ չի փոխում։ Ուրեմն մենք գալիս ենք նրան, որ մենք կարող ենք արտադրել մրցունակ ապրանք եւ բաննենք։ Եվ այստեղ էլի գալիս են քաղաքական իշխանության խնդիրը։ Այսինքն կարող է պետությունը քաղաքական կամք ունենա եւ ներդրողների համար ստեղծի հավասար պայմաններ, որ ներդրողը գա ոչ թե ինչ որ մի իշխանավորի հետ լեզու գտնի եւ նրա եղբոր հետ, քրոջ տղու հետ, քարտուղարու հետ, սիրուհու հետ գործ բռնի, այլ ուղղապես գործ դնի Հայաստանում, այսինքն բիզնես անի եւ շահույթ հետապնդի։ Բարեգործություն շատ լավ բան է, բայց բարեգործությամբ երկիր չի ոտի կանգնի, երբեք չկա աշխարհում մի երկիր, որ կարա բարեգործությամբ ապրի։ Բարեգործությունը այսպես կողքից մի բան է, պիտի լինի շահագրգռվածություն, եւ առաջին հերթին կրկնում եմ, դա պիտի լինի պետական ներդրումներ։ Եկեք ընդունենք, որ Սփյուռքը ինչքան էլ ուզենա ներդրում անի Հայաստանում, ասենք եթե ես երկրի օրինակը վերցնենք, ասենք ամերիկյան ներդրումը, պետական մի ինչ-որ ձերքի շարժումը շատ ավելի մեծ է։ Ասենք Ամերիկայի համար քաղաքական որոշում կայացնել, ոնց որ իրենք առաջարկեցին մեզ, 8 միլիարդ դոլարի ներդրում էներգետիկ ոլորտում, որ Հայաստան դաթարի էներգետիկ կախվածություն ունենա Ռուսաստանից։ Առաջարկել են, չէ՞ մեզ, 8 միլիարդ դոլար։ Կարա Սփյուռքը, չի կարա, դա ոչ ոք չի կարա։
աշխարհում այսօր մի երկիր կա, որ 8 միլիարդ դոլար կարա, դա ամերիկան է։ Ինչի չենք ընդունեն։ Այդ ուրիշ հարց է, որովհետև այդ մարդիկ սպասարկում են ոչ թե Հայաստանի շահերը, այլ սպասարկում են կոնկրետ Կրեմլի շահերը, որտեղ այդ 8 միլիարդ դոլարի ներդրումը բերելու էր էներգետիկ անկախության, Հայաստանի էներգետիկ անկախությունը բերելու էր քաղաքական կախվածության թուլացման եւ այլն եւ այլն։ Հիմա 26 թվականին ատոմակայանը պիտի փակվի, 26-ին, բայց արդեն հիմա, եթե չի փակվել, այս առաջիկա օրերին փակվելու է։ Եվ փակվելու է 4 ամիս։ Դրանից հետո կբացվի, մենք չգիտենք, կբացվի թե չէ։ Հայաստանում 1 կիլովատ ժամը 48 դրամ է, տարածաշրջանում ամենաթանկ էլեկտրականությունն է։ Եթե ատոմակայանը չաշխատի, կդառնա 108 դրամ։ 2.5 անգամ կթանկանա։ Այսօր մեր տնտեսությունը չի կարողանում այդ բեռը տանի, էներգետիկա այդ բեռը։ Իսկեն ոչ մի ռեստորան չի կարա, այսպես մարդ ընդունի լույսը վառի։ Իսկ եթե այսօր գնում են մարդիկ վարձում են, ենթադրենք հարսանիք անելու վարձի համար 500 դոլար են տալու, վաղը տալու են 1000, որովհետև թանկանալու ամեն ինչը էլեկտրականության հետ կապված։ Հիմա մենք խոսում ենք Ամերիկայի կարևորությունը անվտանգության հարցով, բայց եկեք նայենք նույն, ասենք, էներգետիկ անվտանգության, տնտեսական զարգացման այդ բիլիարդներն ու միլիարդները, որ պիտի դրվի տնտեսության մեջ, ով կարող է։ Այստեղ արդեն կարամ նաև մասամբ Չինաստանը, բայց էլի երբ որ մենք խոսում ենք տեխնոլոգիական ներդրումների մասին, պիտի հասկանանք, որ դա Միացյալ Նահանգներն է։ Իսկ Հայաստանի նման փոքր երկիր 1-2 լրջագույն, այսինքն ներդրող Հայաստանում հայտնվի, բավականին լավ մենք IT ոլորտ ունենք, այսօր բավականին լավ զարգանում է, բավականին լավ մշակումներ ունենք, բայց դա ավարտին չի ասվում։ Այս ամբողջը գալու է նրան, որ էլ քաղաքական ղեկավարությունը պիտի գտնի լուծումներ եւ արդյոք այդ որ ասում եք, որ նենք վարչապետ ինչ կանե, ասեմ ինչ կանեմ, ես էլ ասեմ։ Ես ոչ թե կպատասխանեմ, ոչ թե կդիմագրավեմ այն մարտահրավերներին, որին պետության առաջ են ծառացած, այլ ես կձևավորեմ իմ անվտանգության միջավայրը։ Բացատրեմ դա ինչ է նշանակում, որով ես երկար տարիներ զբաղվել եմ, բայց մեր պետությունն էլ ինձ խանգարել է։ Թուրքիայի ներսում, Ադրբեջանի ներսում կան էթնիկ եւ կրոնական խմբեր, որոնք խիստ թշնամական վերաբերմունք ունեն կենտրոնական իշխանության նկատմամբ։ Այսինքն դու վատ հարաբերություններ ունես Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, ձևավորի լավ հարաբերություններ այդ պետության ներսում գոյություն ունեցող կազմակերպված խմբերի հետ։ Դրանք միլիոնավոր մարդիկ են, ոչ թե 100,000, միլիոնավոր մարդիկ են։ Ծախսի 2 միլիոն դոլար քանդի ներսից Ադրբեջանը, ծախսի 12 միլիոն դոլար քանդի ներսից Թուրքիան։ Այդ էլ քեզ անվտանգության խնդրի լուծում եւ լիքը տարբեր հարցեր, այսինքն պետք է այդ կաղապարից դուրս գալ, ասում եմ, out of box պետք է մտածել, որտեվ ես մերոն զգուշացրել եմ, եթե մենք մտնում ենք մրցավազքի մեջ Ադրբեջանի հետ, մենք պարտվելու ենք, որտեվ հասկանալի է, չէ՞, Ադրբեջանը 3 միլիարդ դոլարի զենք առնում տարեկան, մենք առնում ենք 10 անգամ ավելի քիչ, ինչքան էլ ասենք, որ իրանք կռվել չգիտեն, ինչքան ասենք, մենք դուխով ենք եւ այլն, զենքը զենք է, վերևից գալիս է խփմա բայրագդարը, այդ քու դուխը տեղ ոչ մի բան չի կարան, եւ մենք տեսանք։ Հետևաբար պետք է գնալ այն ճանապարհով, որտեղ դու ուժեղ ես, մասնավորապես այդ հարցն է, ձևավորել սեփական միջավայրը, գնալ դատարան, իրավարար վճռի կարգավիճակը ստակեցնել, ստեղծել Հայաստանի եւ Թուրքիայի միջև միջնորդ պետություն, ապա քաղաքական, ապա ռազմականացնել այդ տարածքը, քրդերի հետ սկսել աշխատանք, էքստերիտորիալ ներդրումների վերաբերյալ անել, այդ հանքերը տարբեր բաներ կա։ Այսինքն շատ մանրամասն մենք ծրագրեր ունենք մշակած, բայց դրա համար իրականացնելու համար պետք է քաղաքական իշխանություն, որովհետև առանց դրա որևէ բան հնարավոր չի լինում անել։ Քերին Դրամուկասյան, ոչ մի քուսակցության չեմ պատկանում, զորական ուսուցչի։ Ես երկու հարց ունեմ։ Մի հարցս ազգային ժողովրդական բևեռը մի շատ համակին էր։ Բոլորս եք գիտեք, դա պատճառը այն է, որ անդամները ունեն ամբիծ կեսագրություն, նաև հերոսական բոլորս գիտեք։ Ազգային ժողովրդական բևեռը ում է տեսնում այս պահին, քանի որ մենք գիտենք մի ծակով կարող չի գա եւ մի պետք է ընտրենք համախոհներ։ So ազգային ժողովրդական բևեռը այս պահին Հայաստանում ում է տեսնում, կամ դա պարտադիր չէ լինել կուսակցություններ կամ ինչ-որ կազմակերպություններ, այդ ինչ ուժ է տեսնում Հայաստանում, որ
մտածում էր կլինեն իր համախոմներ եւ կօգնեն նրանց նո ազգանունը գործում։ Երկրորդ հարցը Ռուսաստանի մասին, թե ինչպես է վերաբերվում Հայաստանի, բոլորս գիտեք։ Ամերիկայի մասին, ապրելով Ամերիկայում, ասեմ ձեզ, այն ինչ որ ասում են նահանգային եւ քաղաքական գործիչները, այն է, այն ինչ որ մտածում են եւ անում են ժողովուրդը։ Թուրքիայի վերաբերյալ ունեն շատ դրական կարծիք շատ ամերիկացիներ, երևի կարելի ասել բոլորը, շատ լավ են վերաբերվում թուրքերին եւ կարծում են նրանք իրենց համախոհն են եւ շատ քաղաքական խնդիրներում իրենց հիմնական ուժն են, որպեսզի լուծեն այդ խնդիրները, որոնք նրանք ունեն։ Ինչ երաշխիքներ Հայաստանը ունենա, եթե ունենա Ամերիկայի պես համախոհ, այն հարցում, եթե Ամերիկան մի օր չի որոշի իր խնդիրներ լուծելու համար նաև Հայաստանի նվիրի կամ ինչ-որ մասնատի կամ Թուրքիայի հետ ինչ-որ նույն առևտրի մեջ մտնի, ինչ-որ Ռուսաստանը։ Նախ համախոհների մասին ասեմ, ազգային ժողովրդական բևեռը ինքն է ստեղծվել որպես համախոհների համախումբ, միություն։ Ես հրավիրյալ եմ, ես երբեք այսպես ակտիվ քաղաքականության մեջ չեմ եղել, իմ գործը քաղաքագիտությունն է, իսկ ինչև է դիվանագիտությունը։ Ինձ հրավիրել են, ես համաձայնել եմ տարի տարուկես առաջ, ինչու՞, որտեղ ես հասկացել եմ, որ երկիրը կործանվում է։ Իսկ ես չեմ կարող զբաղվել գիտությամբ, երբ որ երկիրը վարի է գնում, սենց ասած։ Անիմաստ է, ինչով ես զբաղվում եմ, եթե ես դրա դեմը չառնեմ։ Հրավերներ ուղարկվել են բոլոր քիչ թե շատ ձեզ հայտնի անհատներին եւ ուժերին։ Ուղարկվել են պարբերաբար, ուղարկվել են գրավոր, ուղարկվել են բանավոր, հեռախոսակ, ուղարկվել են սեղանի շուրջը, սեղանից դուրս։ Մի մասը եկել է, երբեմն մասնակցել է, մի մասը չի մասնակցել։ Շարունակելու ենք այդ հրավերները, իհարկե, բոլորին, ում որ գտնում են, որ կարող են միավորվել։ Ես աններ չեմ տալիս, որտեղ ցանկացած այն ուժը, մենք ավելի հստակ ասեմ, ում հետ պատրաստ չենք։ Մենք պատրաստ չենք այն ուժերի հետ, որոնք մաս են կազմել նախորդ իշխանություններին, այն ուժերին, կուսակցություններին, եւ այդ թալանի մասն են եղել։ Այսօր էլ ստորպի տեսքով ընկել են մեջտեղ եւ Նիկոլին են դատապարտում։ Հա, Նիկոլը դատապարտելի է, իհարկե, որտեւ ինքը իր առասներից ոչ բան չարեց եւ ոչ բան չփոխեց, բայց իրավ թո ստորպի տեղ չդնեն այդ 17-ը։ Իրանք մաս են կազմել այդ թալանի։ Իրանց նախարարները ավելի թալան չեն, քան որ քննադատում են։ Հետևաբար այդպես, իսկ այդ մեզ համար ընդունելի չի։ Ընդունելի չեն, կան որոշ, այսինքն նաև այսպես ասած մարդիկ, որոնք ուսակցություններ, որոնք գտնում են, որ Հայաստանը կարող է Ռուսաստանի կազմում լինել, մեզ համար դա ընդունելի չէ, այսինքն կարմիր գիծ է, որ դա չեն կարող ընդունել։ Իսկ այն, որ այսինքն կարելի է տարբեր մոտեցումներ ունենալ, օրինակ մենք գտնում ենք, որ անցումային շրջան է պետք, պետք է փոփոխվեն օրենքները ընտրության, սահմանադրության նոր մյուսները չեն գտնում, դա այսպես ասած ոչ սկզբունքային արժա կարելի է գտնել, բայց հարցեր կա, որոնք չեն կարող։ Հիմա ինչ վերաբերում է, ինչ երաշխիքներ կան, որ Ամերիկան եթե չբան չանի, չհամաձայնի, ինչ պիտի անենք, ոչ մի բան։ Մենք այլ ընտրակ չենք կարող ունենալ։ Ոչ մի բան, մի մասս կգա այս կողմ, մի մասը գլենդել կգնա, մի մասը Մոսկվա կգնա, երկու հատ տախտակ խաչքարաչ կմեխենք Հայաստանի վրա, դուրս կգանք, ինչ պետի անենք, չունենք մենք այլ ընտրանք։ Ես չկարացա երբ ձեզ փոխանցել, այստեղ ընտրության հարց չի, հասկացեք, այստեղ ընտրության հարց չի, այստեղ խնդիրը հետևա, ունեք հարազատ, որը մահամերձ է, և միակ ձեր փրկությունը վտանգավոր վիրահատությունն է, որը ձեզ տալիս է 50-50 շանս, կամ սեղանից դուրս կգա վիրատությունից, կամ դուրս չի գա, բայց էտա, մնացածը չկա, դեղորայքային բուժում այլևս չի օգնում։ Այդ որ դուք ասում եք Ամերիկան կարող է որոշի մասմաստա, այդ կարող է որոշի, բան չունի, ասում կարող է որոշի, բայց Ռուսաստանն արդեն որոշել է տալիս է, արդեն տալիս է, արդեն գնի շուրջ են սակարկում, արդեն տվել է, արդեն Պեսկովն ասում է, որ մեզ համար Թուրքիան շատ ավելի կարևոր է, որովհետև մենք ավելի քիչ հակասություններ ունենք։ Պուտինն ասում է, որ Էրդողանն իմ աղբերն է, Էրդողանն ասում է, Բայդենն ով է, որ իմ աղբորը Պուտինին բան ասի։ Այս ամբողջը մենք տեսնում ենք, չէ՞։ Դուք հո լսել եք, վերցեք վերջի երկու ամիսը։ Դրա համար եմ ասում, այստեղ խնդիրը ինչի, որ մենք ունենք այսպես քաղաքական կողմնորոշում, եկեք դնենք նժարի վրա, տեսնենք որն է լավ, որն է վատ։ Մենք որևէ նժար չունենք, մենք ունենք շատ պարզ ընտրություն,
կամ առաջիկա 5-10 տարին կարողանում ենք այս երկրին համոզենք, որ իր հովանին նետի Հայաստանի վրա, կամ այդ երկիրը վերանում է, վերջ, էսա, ընտրադրությունն էսա, ուրիշ բան չկա, Սյունիքը չի պահելու բանը, Ռուսաստանը չի պահելու, Գյումրին էլ չի պահելու Ռուսաստանը, որովհետև ես հասկանում եմ Պուտինին, ես էլ նեի Պուտին, տեղ ես նույնը կվարվեի, Հայաստանն ինչ է, հանուն ինչի ինքը պետք է 80 միլիոնանոց շուկան իր իսլամա-մուսուլմանական աշխարհը, որ իրան դիտարկում է այսօր Ռուսաստանը, որ Թուրքիա և թուրքական աշխարհի հետ միասին իր հիմնական հակառակորդի արևմուտքին կդիմակայի, այդ ամբողջը թողի Հայաստանի պաշտպան ինչի համար, 2.5 միլիոն մարդը 2.5 միլիարդ դոլար բյուջե է, ինչ պետք, իրան ինչ է պետք Հայաստանից, բազա է պետք, ունի, հենա մի հատ բազա Գյումրիում է դրել, մի հատ էլ Ղարաբաղում է դրել, հերիք է, մի միլիոն մարդ կապրի այնտեղ, կես միլիոն մարդ կապրի, այդ երկիրը կկոչվի անկախ Հայաստան, թե այդ երկիրը կկոչվի Արմյանսկայա գուբերնիա կամ օբլեստ Ռասի կամ Էրմենիստան վիլայետ, իրան կարևոր չի, իրան կարևոր է ռազմական ներկայությունը, ինքը այդ խնդիրը լուծել է և լուծում է, մնացածը այսինքն սիրուն խոսքեր են, մարդիկ ասում են գնացեք Մոսկվա, Մոսկվային համոզեք, որ մենք կարևոր ենք կա պանթուրքիստական վտանգ և այլն, ռուսները ասում են այդ վտանգը չկա մեր համար, ի՞նչ պանթուրքիզմ, ի՞նչ բան, մենք թուրք ռուսական պետություն է Ռուսաստանը, մարդիկ ասում են մենք ոսկե հորդայի ժառանգորդներն ենք, այդ մեր պետությունը, մենք ենք թուրքը, մենք Լավրովը պաշտոնական ասում է, որ մենք դիմում ենք թուրքական պետությունների բանի մեջ մտնենք, այդ որ Բաքվում 8-րդ համագումարն էր 2 տարի առաջ, ճիշտ ասում, ասում է 20 միլիոն թուրք է ապրում մեր երկրում, ավելի շատ, քան շատ թուրքական պետությունները, այդ մարդկանց դիրքորոշումն է այդ, հիմա մենք իրանց համոզում ենք, ասում են չէ, գիտեք թուրքերը ձեր թշնամին են, ասում ախպեր մեր թշնամին չի՞նչ եք ուզում, ձեր թշնամինները նայեք, ձեր գլխի ճարը դուք տեսեք, իրանք մեզ իմիջանց ասեն, որևէ բան ռուսները չեն խոստանում, այդ ազնվությունը, Ալիևն էլ ազնիվ է, ասում է ես գալու եմ, գրավելու եմ, սաղետել կոտորելու եմ, հիշում եք Էրդողանի խոսքերը, վերում բանի, շքերթի օրոք, որ ասեց, վերևում սավառնում է Էնվերի ոգին, շքերթի ժամանակ, էլ դրանից մարդը ո՞նց ասել, որ ես սաղիտ կոտորելու ենք, պաշտոնական շքերթի ժամանակ, Ալիևն էլ ասում է, այդ մեր հողերն է, եկել եք, ասում է, ինչ-որ քոչվորներ եկել եք, տիրացել եք, այդ բանին բան ենք անել, էսա, հիմա այս վիճակում մենք ուրիշ ինչ պետք է անենք, ասում եմ 200 տարի մենք ենթադրում ենք կամ իսկապես այդ ձև է, Ռուսաստանը ասենք կամ պաշտպանում են կամ ենթադրում ենք պաշտպանում են, հիմա իրանք ասում են չէ, չենք ուզում, չենք ուզում, ախպեր, հերիք եղավ, գնացեք ինչ ուզում եք արեք, ուրեմն ինչ անենք, գնանք Չինաստանին ասենք, Չինաստան արի մեզ պաշտպան, չի պաշտպանելու Չինաստանը, չունի այդ կարողությունը, Իրանն էլ չի անելու, Ֆրանսիան էլ չի անելու, նա կարող օգնի, բայց այդ թափը չունի, այս երկիրը ունի այդ թափը, կարանք համոզենք, չգիտեմ, եկեք փորձենք, գնանք Մենենդեսին ասենք, Մենենդես ջան, ոնց որ թե մեր այդ լավ ես, ես մի հատ այդ հարցերը բարձրացրու այդ քո հանձնաժողովում, ասա որ ես հայերից ցեղասպանությունը էլի կարող ա կրկնվի, Բայդենին եկեք մի բան համոզենք, չգիտեմ, եկեք մի բան անենք, էսա, այլ ընտրանք չկա, այնպես չի, որ եթե մեկ ինձ հստակ ասի, որ այս քայլերը կարելի է գնալ Պուտինի կամ Շոյգուի մոտ և իրանց համոզել, այդ բան անեն, գնանք համոզենք, չի ստացվում, մարդիկ որոշել են իրանց տնտեսական շահնա, քաղաքական շահնա, անհատական շահնա, մինչև պատերազմը Բաքու նավթա արտանանում էր Բաքու Չեյան նավթամուղով, հիմա արտանում է Բաքու Նավարասիսկ նավթամուղով, դա գիտեք ինչ է, դա մի քանի տասնյակ միլիոն դոլարի կաշառք է ուղղակի Ռուսաստանին, որտեվ այդ նավթը գնում է տրանզիտային վճար և վերավաճառումներ, 4 անգամ ավելացել է գազի գնումը Թուրքիան Ռուսաստանից, 16 միլիարդ խորանարդ մետր է առնում հիմա, Հայաստանը մի միլիարդ, և կարա Թուրքիան շատացնի այդ բանը, հիմա ոնց մենք Ռուսաստանին համոզենք, որ մենք ավելի կարևոր ենք, քան են, ասպես այդ գազը ծախում եմ, երկիր եմ պահում, ես չծախեմ Թուրքիայի վրա, երկիրս կկործանվի, Ռուսաստանի տնտեսական միջոցը ծայրահեղ վատա, ծայրահեղ վատա, և ամեն միլիարդ դոլարը կարևոր է, ասում է դու կարաս ինձ այդ գազի գինը տաս փողը մի քանի միլիարդ տարեկան, ասում ենք չէ, ասում է չէ, ինչ եք ինձանից ուզում, ես իմ երկիրը կործանեմ ձեր համար, չեմ անի, բնական է, այս վիճակն է, ամեն երկիր իր ճարն է գտնում, հիմա էլ է գալիս ենք, ամերիկան դա կանի, չգիտեմ, կարողանի, կարողա չանի, իմ հանդիպումները հույս են ներշնչել, հույս, էլի ասեցի, կարելի է զուսպ լավատեսություն ունել, որ հա, կարող է, կարող է, որտև իրանք մանա, բայց իրանք պետք է հստակ մեր հայերիս մեջից տեսնեն այդ ազդանշանը,
Մարդիկ պարզ ասեցին, այսօր նա you have to show yourself on the ground. Պետք է ժողովուրդ ելնի փողոց եւ ասի ախպեր, եկեք, չգիտեմ, օգնեք, եկեք մի բան արեք, կամ իշխանությունը, իշխանությունը ձեն չի անում, ժողովուրդն էլ 2-3000-ից ավել չի ուզում դուրս գա։ Նստած մեզ խորհուրդներ են տալի, թե մենք ոնց վարվենք, ինչ անենք, այսինքն, էս արեք, այն արեք, ինձ գրում են, գնա, ասում է Պելոսի հետ հանդիպի, նրա հետ հանդիպի, ասում է Ամերիկա էս, մի հատ էլ հանդիպի նոր արի։ Մարդիկ ձեզ խորհուրդներ են տալի, իրանց թվում է, որ ստե բոլորը նստած սպասում են, թե ով ում պետի բանանի։ Էսա մարդիկ տարական պատկերացումներ չունեն Հայաստանի իրական քաշը աշխարհի մեջ, ինչ հայրանից ներկայացնում, բայց պետք է անենք, ուրիշ ճար չկա։ Երբ որ այդ նույն ցեղասպանության հարցը, ճանաչման հարցը, այստեղ հայրը բարձրացնում էին, հարց չէին տալի, չէ՞, դա կլինի, չի լինի, միլիոնավոր դոլարներ են ծախսել, միլիոնավոր, ասեմ, տասնյակ տարիներ են ծախսել դրա վրա, այդ ամբողջ, ինչ որ մի բանի ասել են, ինչ որ մի բանի չենք ասել, բայց ասել ենք, չէ՞, այս էլ նման մի հարց է, պետք է դնենք, փորձենք անենք, էլ եմ ասում, առավել եւս մենք չգիտենք, դեռ ինչքան ժամանակ ունենք։ Շատ լուրջ հարց է, մենք չգիտենք, իսկ այդ ժամանակի սղությունը կարա ամիսներ լինի, առանց չափազանցության, դա կարա ամիսներ լինի, ու մենք կարանք հայտնվենք այն վիճակի մեջ, որ անգամ չենք էլ պատկերացնում։ Մանուշ Վարդուն, պարոն Մարգյան, խնդրեմ ասեք, որ ներինելու դավակի հաջորդ քայլը, եթե ունիսի ընդրություններ չլինեն, կամ ինչ-որ ձևով Փաշինյանի կառավարությունը շարունակ ցանկացած քաղաքական ուժ գործելու երկու ճանապարհ ունի։ Մեկը քվեների միջոցով, ժողովրդի միջոցով, մյուսը զինված ապստամբության միջոցով։ Մեր ժողովուրդն ասում է, չի կարելի զենքի դիմել, ոստիկան ամահանում, բոբոյա, քխա, վատա եւ այլն։ Դե վատա, վատա, փակեցին։ Չեք ուզում, այդ թեման փակվեց, գնաց մի կողմ, ասում է, ձեր մուրը, ձեր գլուխ։ Չեք ուզում այդ ձև։ Հիմա գանք երրորդ։ Ուրեմն մնաց միակ տարբերակը՝ քվեարկություններ։ Այն որ մենք հիմա որ ասում ենք, որ հանգանակություն ենք անում, հո մեր համար չենք անում։ Այսօր պետք է օֆիսն էլ բացել բաներում, տարբեր մարզերում, որտեղ պետք է գնալ այդ օֆիսները, այդ ավտոյա պետք դրա գնալու համար, այդ մարդկանց հետ պետք է հանդիպես, խոսաս։ 5 տարի այնց հանրային չենք աչի, բացառությամբ մի դեպք է Սևրի պայմանագրի։ Հանրային հեռուստատեսությունը չեն կանչում, փագած է հեռուստատեսությունները եթերային։ Մեր միակ հնարավորությունները օնլայն TV-ներն են, որը չունի նման ընդգրկում, հատկապես մարզերում, հատկապես որոշակի տարիքային խմբերի մեջ, այսինքն մեծ տարիքի, հետևաբար այդտեղ ավելի շատ պիտի անձնապես գնաս, պիտի փորձենք, այո, հիմա նաև մեր քարոշությունը նաև օնլայնով շատացնել։ Հեսա գալու ժամանակ պիտի փորձենք փողով ժամեր առնել այդ բաների, տարբեր հեռուստատեսիկան, մյուս ճանապարհը քարոշությունն է։ Փորձենք այդ հունիսի 20-ին հնարավորինս լուրջ ներկայություն ունենալ խորհրդարանի ներսում։ Այդ թվում նաև ասեմ, ԱԳԻ-ն օրենսդրական սահմանափակումներ ու խոչընդոտներ կան, գիտեք, այդ ռեյտինգային ընտրությունը, որ կա, որը Նիկոլը խոստացավ չփոխեց, երբ որ կուսակցությունը նույն ընտրատեղամասում կարա բազմաթիվ տեխնացուկներ առաջադրի, եւ այդ ամբողջ հավաքածները գումարվում է կուսակցության հաթաթ, որ ի՞նչ է նշանակում, եթե ես իշխանություն եմ, ես 5 հատ տեղացի ավտարից հետ եմ հավաքում կամ ազդեցիկ մարդ, կամ փող եմ տալիս, կամ պաշտոն եմ խոստանում, կամ ասում եմ խանութի թույլ կտամ էստեղ դնես, ու ամեն մեկ իր տեխնացիոնը գնում է, իրանք հավաքում են մարտա 5 հոգին 5000 ձայն, ես գնում եմ հավաքում եմ 3000 ձայն, ես հավաքում եմ գաղափարի համար, իրանք հավաքում են որովհետև տեղական բաներն են, բայց իրանք ստացվում է, որ ավելի շատ ձայն ունեն։ Այդ հանճարեղ բանը մտածել էր Թովմասյանը բանի համար, Սերժ Սարգսյանի համար, որը շատ խիստ դատապարտվեց Նիկոլ Փաշինյանի կողմից ռեյտինգային համակարգը, ինքը եկավ, դուրն եկավ, որովհետև ցանկացած իշխանություն դրա միջոցով փայլուն բանա ձեռք բերում, հնարավորություն է ձեռք բերում, որովհետև խոստում կարա իշխանությունը, խոստում կա, ասենք բանտում նստած սրիկային իշխանությունը կարա ասի, որ ես մի տարի կամ երկու տարի քո պատճաչապը կիչացնեմ կամ ներում կշնորեմ, որը իսկ դու էլ ընդեղից հրահանգտու, որ սաղ քո թափթփուկները մյուսներին վախացնելով քվեներ հավաքեն, անդիմություն չի կարա դանի, դա իշխանության ձեռնա, եւ արել են եւ անելու են, դա նոր բան չի։ Հա, հիմա եթե 20-ից հետո լինում է իրավիճակ, որ Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության եւ ասենք
մենքի ձայն ենք հավաքում եւ այլն, գախումնի ժողովրդի արձագանքից, մենք ժողովրդին տիկոչ անենք, փողոց դուրս գալ, մենք փողոց ենք էլի դուրս գալու, ոնց որ արել ենք, ոնց որ մեր վրա քրեական գործեր կառուցած։ Այ ես եկել եմ այստեղ քնչականին դիմում եմ գրել, որ ինձ թույլ տա, ես Հայաստանից բացակայեմ, որտեղ իմ դեմ քրեական գործ առուցվել ռազմական դրության ժամանակ անօրինական հանրահավաք կազմակերպելու մեղադրանքով։ Մի բան, որը արել է Նիկոլ Փաշինյանը, մի քանի անգամ իր դեմ հարուցված չի։ Այսինքն այդ օրենքի առաջ բոլորի հավասարության պարզ ցուցանիշ։ Այսինքն նա փողոց է փակել, մենք փողոց չենք փակել, մեզ եկել են, ջարդել են, տալ են ոստիկանություն, քրեական գործ ենք հարուցել, իր վրա չէ։ Հիմա մենք այդ դաշտում ոնց ենք արդարորեն կարողանալու իրար հետ մրցենք։ Ես Facebook-ում մի բան եմ գրում, իմ վրա 300,000 դրամ տուգանք ենք դնում, որտեղ ասում են, որ դա խուճապ առաջացնում, իսկ Նիկոլը կարա վերցնի լայֆով մտնի 100,000 մարդու, տարբեր սուտեր ասի եւ ոչ ոք իր դեմ այդ քաղաքացիական հայցը չի ներկայացնում, ներկայացնալու դեպքում էլ չեն բավարարում։ Հիմա ո՞նց անենք։ Մեր կողմնակիցը գալիս է ցույցի մասնակցումա, 500,000 դրամից 700,000 դրամ տուգանում են անօրինական ցույցին մասնակցելու համար։ Հիմա դուք վերցեք ձեր ազգականներ, բարեկամներ նայեք, մարդը եկել է ցույցի 500,000 դրամ տուգանել են, այսինքն 1000 դոլար Հայաստանում տուգանել են, նա երկրորդ անգամ կգա, կամ մի հատ էլ եկա, մի հատ էլ 1000 դոլար տուգանեցին, երրորդ անգամ կգա, չի գա։ Անում են, չէ՞, փաստա, որ ասում են ինչի շատ մարդ չի գալ, այնօր ինձ հարց են տալի, ո՞նց գա այդ մարդը, ոնց գա, երբ որ ինքը տուգանքի եւ բան, իմ մոտ եկել էր իմ կենտրոն մի հատ աղջիկ, լացելով պատմել, որ աշխատանքից հեռացել են Նիկոլի մարտի 1-ի ցույցին չմասնակցելու համար, նախարարությունում բանա, նախարարի բանա, օգնականա, վերջ, էցեվա, չես մասնակցում, հանում են, մասնակցում ես, հանում են, նայես թե ու ինչի համար է, այս ամբողջ վիճակը, որ մենք դրա համար պիտի փորձենք այդ թվում նաև, որ մենք այս երկրի մասին ենք խոսում, այո, ես երկրի թերություններ լավ գիտեմ, ինքս ուսումնասել եմ պատմությունը, գիտեմ ամերիկան իմպերիալիզմն էլ մի բան չի եղան, բայց եղածների մեջ դա է, մենք ամեն ինչ հարաբերական տինայինք, ու մենք ուսանող չենք եկել սրբեր մանգանք, սա քաղաքական դաշտ է, այսօր կարա, պետք է փորձենք անել, չի կարա, չէ։ Հիմա մարդ կասմ ամերիկան տես ինչ արես, չգիտեմ Իրաքում, ախպեր Իրաքի դարդը թողեք, թե իրաքցիները լացեն, մենք մեր երկրի դարդը լացենք, տեսնենք ինչ անում, Իրաքը ապրելու է, միլիոնավոր մարդիկ են, միլիոն ավել, միլիոն պակաս Իրաքի համար տարբերություն չկա, իսկ Հայաստանը այդ ձև չի, այդ բաները չունի, ոչ այդ հողը ունի, ոչ այդ ժողովուրդն ունի, մենք արդեն սպառել ենք, չէ՞, մեր այդ ռեսուրսները, ինչի ենք այսքան փոքր, որտեղ այդ մեծից մաշվելով եկի հասել ենք այսօր 21-րդ դարը, այս փոքր շեմն է, եւ փորձենք ման անենք, եթե կորցնենք, էս էլ կորցնենք, էս այն թելի նման է, որ կտրվեց, հետո դժվար է բան անելը, արդեն մենք չենք կարա մեր պետականությունը վերականգնենք, դա համար մեր խնդիրը պիտի պահել, հնարավորինս պահել, հնարավորինս սարքել անկախ, ու դա հնարավորություն կտա զարգացնելու, եւ դա շատ բան կախված կլինի այս առաջիկա հունիս 20-ի ընտրություններից։ Ինչ չեք կարծում գրոնի վերաբերյալ ձեր ուսացումը։ Մարամասները իհարկե ոնց է տեղ ունենալու Ռուսաստանի նահանջը, տարբեր ենթադրություններ կարող են լինել, հիմա խոսենք փաստերի մասին, ինչ տեղի ունեցել, չէ՞։ Նոյեմբերի 9-ին ստորագրվեց Եռակողմ հայտարարությունը, որը Լավրովի պլանի վատ տարբերակն է, նոյեմբերի 10-ին ռուս-թուրքական երկկողմ համաձայնագիր, որի հիման վրա թուրքերը ռազմական ներկայություն ապահովեցին Հարավային Կովկասում, այն դեպքում, երբ որ թուրքերը եռանախագահության մեջ չկային, Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների փոխարեն, եւ իրանց մերեցին ռուսները, այդ մի քալ ոնց արվելու, արվեցավ, իսկ սիրուն փաստաթղթեր են ստորագրելու եւ մաս-մաս տալու են, մյուսը ասենք ինչ կարա տեղի ունենա, հիմա Մեղրու Միջանցքը, ի՞նչ է Մեղրու Միջանցքը, դա միջանցքը, որը թուրքական աշխարհը կապում է իրար հետ, այսինքն ամբողջ Միջին Ասիան Ադրբեջանով եւ Թուրքիան, էդի հենց կապում է, դա նահանջի ձևով ո՞նց է արվում, այդ միջանցքը վերահսկում է ռուսական ՖՍԲ-ն, ռուսական ԿԳԲ-ն, մենք այնտեղ մուտք չենք ունենում, այդ մերը չի, Նիկոլ ինչ ուզում ասի, եթե այնտեղ դու իրավունք չունես ոստիկան դնելու, եթե այնտեղ դատաքնություն իրականացնելու է ռուսական ՖՍԲ-ն, այդ նշանը այլևս դա Հայաստան չի, չէ՞, ով է, ում օրենքներն է գործելու, սրա մասին է խոսքը, այդ ձև առնելու, այսինքն հիմա Սյունիքի շուրջ աղմուկ է, վտանգ եւ այլն, հեսա մի հատ երկրորդ բազան կբացեն, էլ այդ նույն կարգավիճակով կտան իրավիճակ, որ ինքը վերահսկի,
դեմլնենք, չգիտեմ, դժվար է, որտեղ անվտանգության խնդիր կա։ Այսինքն քեզ կանգնացնում են մահվան եւ ստրկության ընտրության առաջ, մարդիկ ընտրում են ստրկությունը, հասկանալի է։ Անկամ ստրուկն է ուզում ապրել։ Բայց այդ ձեւը իրան դնում քո առաջ։ Մենք էլ ասում ենք, եկեք դուրս գանք այդ ընտրությունից։ Գուցե ինչ որ մի բան ստացվի։ Ազատ աշխարհ կա, եկեք մի հատ նայենք այդ ազատ աշխարհին։ Ինչի՞ մեզ պետք է անընդհատ այդ թուրքական վախով, թուրքական վտանգով պահեն այդ վիճակի մեջ, ծրկացած վիճակի մեջ։ Բնական է, հասկանալի է, ես հասկանում եմ այն գյուղացում, լինի Արցախում կամ Սյունիքում, որ իր համար այդ ռուս զինվորը այսօր աստված է։ Այդ որտեղ այնա տեսան Կարմիր շուկայից այն 48 տարեկան մարդը տնից դուրս եկավ, հաջորդ օրը վառած կթան, որտեղ թուրքը բենզինա լցնում եւ վառում է հայերին 21-րդ դարում։ Ռուսական բանակի վերահսկողության տակ։ Միջան Պուտինի ստորագրությունն էլ դրած է այդ թղթի տակ, որ ինքը երաշխավորն է։ Մենք կարող ենք Պուտինից ինչ-որ մի բան պահանջենք, ասենք, որ բա դու երաշխավորում ես, բա դու առաջի կետով նշել ես, որ բաները կողմերը մնում են իրենց դիրքերում, երրորդ, չորրորդ կետով ավելի շատ հող ես մեզ հանձնել տվել, 4,500 քառակուսի կիլոմետր, քան իրան գրավել են 3,500-ներ։ Բայց ինչ է ստիպում այդ բանն անեն։ Այդ ձև հանձնելու ենք։ Ստիպեցին, չէ՞, 4,500 հանձնեցինք։ Հիմա էլ ստիպում, այդ ձև են ստիպելու, ո՞նց են ստիպելու։ Ասելու են գազը կթանգացնենք, ասելու են գազը կանջատենք, ատոմականը վթար տեղի կունենա ատոմական։ Մի բան դժվարա խեղճ ու կրակ բանին ժողովրդին վախացնելը։ Ասում են հասարակ մի բան են, օրենք են ընդունում, որ Հայաստանի վարորդական իրավունքները չեն կարող Ռուսաստանում այլևս գործեն։ Ա բանա, օրենք են, նոր են, այդ օրենք էլ չէ, օրենքի կետ են փոխել։ Ու տասնյակ հազարավոր հայեր մնացել են առանց հացի, որտեղ այլևս չեն կարող վարորդ աշխատել։ Ասում են, այդու պետք է գնաս, նորից քնություն տաս, լեզվի քնություն պետք է տաս, այս պետք է տաս, այն պետք է անես։ Բոլորին թույլ են տալի։ Բելարուսների, Կիրգիզների, հայերին չէ։ Գիտեք ինչ են ասում, ասում են, պետք է Հայաստանում ռուսերն են մի պետական լեզու։ Ասում ես, չէ, ուրեմն դե ուրեմն բան, ես էլ քո վարորդներին չեմ թողի մոտ քշեն։ Թող ասում ես սովից կմեռնեք։ Ժողովուրդը ելնում է իշխանության դեմ, ասում ա բախպեր, սոված ենք, բան արեք, գնացեք ինչ ասում ա, ասում ա համաձայնենք, գոնե մի քիչ գործ ունենանք, բանն են։ Հիմա ժողովրդեն մենք փորձում ենք համոզել, որ ժողովուրդ ջան, մենք ասում ենք ձեզ, դուք ձեր քրտինքով աշխատող եք, եկեք ստեղծենք մի վիճակ, որ ոչ թե գնաք անօրինական ռուսական այդ տափաստաններում ձեր փողն աշխատեք, այլ գնաք օրինակ նույն Եվրոպայում, ոնց որ գնում են մյուսները։ Եթե մենք չենք կարող դեռևս ապահովենք մեր երկրում բարեկեցիկ աշխատանք, բայց թող ինքը գոնե գնա, ասենք, չգիտեմ, լեհերը ոնց էին, մի շրջան լեհերը գնում էին Բրիտանիային, գնում Ֆրանսիայի, աշխատում էին, հիմա մյուսները գնում են Լեհաստանին, այդ անեն, գոնե այդ մարդիկ ման կլնեն, ավելի կաշխատեն եւ ավելի ապահով կլնեն, ինչ որ բժշկական ապահովագրություն կունենան։ Հազար տեսակի ձև կա։ Տեսեք, եթե մենք մի հատ Միացյալ Նահանգների հետ մի հասարակ համաձայնագիր գանք, որ այն բժշկական ապահովագրությունը, այդ թվում նաեւ պետական այդ Medicare, բան եւ այլն, որ դա ընդունելի լինի Հայաստանի բժշկական ծառայությունների համար, այսինքն դանով հնարավոր լինի վճարել եւ հատուցումը, որ նրանք իրանք բաներ ունեն տարբեր երկրների հետ, ես վստահեմ չլինի մի 5000 հոգի այսօր Ամերիկայից թոշակառու կգնա Հայաստան ապրելու, եթե իմանա, որ ինքը ստանալու է նման անվճար եւ նման մակարդակի բժշկական ծառայություն, ինչ որ Միացյալ Նահանգներում։ Ես մի քիչ մարդ եմ տեսել Լոս Անջելեսում, ասում ինձ միակ մանը, որ ստեղ պահում է, թոշակառու մարդ է, ասում է, ես $800 եմ ստանում, կինս $800 է ստանում, $1000 տանվարձ են տալի, մի կերպ ապրում ենք։ Ինչու եք մնում, ասում է, բժշկական բանը։ Այդ բժշկական հարցը լուծվի Հայաստանում, այդ մարդիկ գալու են Հայաստան ապրել, եւ երկու հոգով ծախսելու են այդ $1000-$1800 կամ $1600 ծախսել են, որը արդեն շուկայ է։ Ուզում եմ ասեմ, դա մի քայլ եւ ինչ որ տնտեսության բարելավում մի քիչ։ Այսև աղյուս պիտի բան անենք, ուրիշ երկրները ո՞նց են արել։ Կամ պայմանագիր են ստորագրել այս երկրի հետ, որ իրանք արտոնյալ պայմաններով կարան ապրանք ներմուծեն։ Ինձ ամերիկացիք պատմում էին, որ պատերազմից հետո երբ 5 սերունդով որ էստեղ ապրելա, ասի, օրինակ ճապոնական ապրանքը Ամերիկայում համարվել է անորակ ապրանք։ Պատերազմից հետո դա ամեն անորակ ապրանքը չինականն էին ասում։ Էդ էլ եղել է ճապոնականը։ Բայց քանի որ Ամերիկան գտելա, որ ինքը պիտի Ճապոնիային օգնի, ամեն ինչ արելա, որ այդ անորակ ապրանքը վաճառվի այս երկրում, վաճառվելա
անորակը դառնա որակյալ։ Նույնն արեցին Կորեայի հետ, նույնն այսօր Չինաստանն ալնում։ Մենք ինչ ենք 2.5-3 միլիոն մարդ ենք այդ երկրում մնաց, ի՞նչ դժվար է, 2 հատ թափով գործարան կառուցես, երկիրը ոտիկ կանգնի։ Այդ կողակի կառուցողն է պետք, այդ բաներն է պետք։ Դուք ձեր շրջապատում նայեք, ինչքան մարդիկ կան, հայեր, որոնք հաջողության են հասել այստեղ, բայց Հայաստանում չէին հասնում հաջողության։ Մարդը նույնն է, չէ՞։ Ուրեմն այդ միջավայրի խնդիրը կա, օրենքների խնդիրը կա։ Երբ որ 20 թվականին Հայաստանի մանդատի հարցն էր քննարկվում, ամերիկան ցավոք սրտի հրաժարվեց։ Իհարկե դա փորձում են շատերը ներկայացնել, որ վատ է, վատ չի։ Ես գտնում եմ այդ 20-25 տարին, եթե Ամերիկայի նման մի հատ երկիր, հիմա մանդատ կոչեք, խնամակալություն կոչեք, ինչ-որ մի բան կոչեք, Հայաստանի վրա տարածի, այդ թվում նաև ներքին կառավարմանը օգնի, այսինքն իրավապահ համակարգը, այսինքն օգնի, չգիտեմ, մյուսը կայանա, թողնել այդ անցումային շրջանում ոտի կանգնենք, ինչ դա էլ ամերիկյան շահերից էլ է բխում, որտեղ ամերիկացիների համար շատ պարզ է, ինչքան երկրները ծաղկում, դեմոկրատական, զարգացած, այնքան իր համար լավ, շատ պարզից բան է, և իր համար թանկ չի նստելու, այդ սաքսես սթորին իրան պետք է մեր միջին արևելքում։ Մենք էլ դառնանք այդ առավելևս կրկնում եմ, Ամերիկան մեր երկրի նկատմամբ ունի գրավոր պարտավորություններ, ստորագրած և կնքած, դա էլ այդ հարցն էլ պիտի բարձրացնենք, որ դրանից չկարողանան խուսափել։ Դուք ստորագրել եք, որ այս հողերը մերն է, դուք պիտի անեք, դե լավ, այսօր չեք գտնում, այն որ ասում են Թուրքիայի լավ եք, դե լավ, դրա փոխարեն եկեք հլը մի քիչ օգնեք տնտեսությունը ոտի կանգնի, եկեք օգնեք, որ պատերազմ չլինի Թուրքիայի հետ, եկեք այս հարցերով օգնեք, երկիրը ոտի կանգնի, այդ մինչև մյուս հարցերը, քայլ առ քայլ այդ խնդիրներ լուծելիք են։ Աշխարհի, այսպես ասած, երկրների կադաստրը մագնաչ է, որ ամեն մեկը ունի։ Հիմա ալե պատերազմի ժամանակ, ասեց, որ ես ունեմ իմ երկրի Ադրբեջանը… Միկրոֆոնը մոտ պահեք։ Մագնում հաստատված էս քարտը, իմ երկրի սահմանները էս է, և պաշտպանում եմ, վերականգնում եմ իմ սահմանները, համատվեց, որ ինքը զարդիշներին դուրս առնում։ Հիմա մենք 30 տարվա մեջ չկարողացանք մաղնում մեր ունեցած կարտեզները, մեր սահմանները, աշխատանք արվեց, չարվեց, ինչպես եղավ, որ չկարողացանք, այսպես ասած, աշխարհի կենտրոն, այսպես ասած, կադաստրում այս սահմանները, կարտեզը մեր կարգի բերել, ապդեյթ անել։ Մեկ էդ հարցը, երկրորդը, ազգային ուժերը ինչ է կարծում, աշխարհասփյուռ հայության համախմբումը որպես ազգային ուժերի համախմբում, մեկ նպատակի, որը որ ունենա Ռուսաստան ունեն, քանի միլիոն հայեր, Եվրոպայում, Ամերիկայում, սա այս համախմբումը չի անի այնպես, որ այսպես ասած Պուտինի խանդը կմեղմացնի, որովհետև սա մենակ Հայաստանի հայերի խնդիրը չի, սա ամբողջ հայերի խնդիրն է, բոլորով են միացել, բոլորով են մի հարցի շուրջը, այսինքն մեր ուժը այդպես ավելի կբարձրանա և ավելի մեծ ուժ կունենանք աշխարհի առաջ, ավելի խոսալու տեղ կունենանք։ Եվ երկրորդը, բացի Թուրքիայի դեմ շատ երկրներ կա, որ Թուրքիային թշնամաբար են, այսինքն ընկեր չեն, ինչ կարծիք է, նրանց այդ կողմի հետ միավորվելու համար, այն մյուս կտնել Թուրքիայի դեմ գործող ուժերին, երկրներին։ Նախ ՄԱԿ-ի մասին կա թուրըմբռնում, որ ՄԱԿ-ը ճանաչում է պետության սահմաններ կամ այսպես խոսք ասում է, ՄԱԿ-ը ընդունվել է այդ սահմաններում, ՄԱԿ-ը պետության սահմանների հետ կապ չունի։ Եթե ՄԱԿ-ի անդամակցությունը բերեր սահմանների ճանաչման, ապա այսօր աշխարհում պիտի սահմանավեճեր և տարածքային վեճեր չլնեին, որտեղ այդ բոլոր երկրները ՄԱԿ-ի անդամ երկրներ են, բայց սահմանավեճեր կան, դա սխալ պատկերացում է։ Ավելին ասեմ, անգամ փոխադարձ ճանաչումը, դիվանագիտական ճանաչումը սահմանների հետ կապ չունեցող հարց է, ճանաչում են պետությանը որպես այդպիսին, սահմանները հստակեցվում է համապատասխան փաստաթղթով կամ երկկողմ կամ բազմաթիվ նայած, մասնավորապես 91 թվականին Ռուսաստանը ճանաչել է Ադրբեջանի անկախությունը, 2010 թվականին ճանաչել է ադրբեջանա-ռուսական սահման համապատասխան փաստաթղթով։ Մեր անկախությունը ճանաչված է, ասենք, Իրանի կողմից,
Առ այսօր մենք Իրանից սահմանների մասին որևէ փաստաթուղթ չունենք ստորագրել, ենթադրում ենք, որ դա Գուլիստանի պայմանագիրն է 1813 թվականին, որտեղ հարցը չի բարձացել երբևէ, բայց ըստ էության մենք որևէ սահմանի Հայաստանի որևէ սահմանի վերաբերյալ փաստաթուղթ չունենք. Այո, մեր սխալը նա էր, որ մենք հստակորեն մեզ չհռչակեցինք իրավահաջորդ առաջին հանրապետության և տեր չկանգնեցինք առաջին հանրապետության իրավունքներին, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի տեսությունը հետևյալն էր, որ Հայաստանը դա սովետական Հայաստանի շարունակությունն է այդ սահմաններով, բնականաբար ինչ որ դրանից դուրս է արդեն մեզ հետ կապ չունի, այստեղ էլ եկանք այն ազգայինի և ոչ ազգայինի խնդիր, այսինքն երկիրը դիտարկում էր զուտ քաղաքացիական սկզբունքով, ոչ թե ազգայինով։ Ի տարբերություն ասեմ ձեզ Ադրբեջանի և Վրաստանի, որոնք իրենց հռչակեցին առաջի հանրապետության իրավահաջորդները, բայց տեսեք Ադրբեջանը իրեն հռչակելով առաջի հանրապետության իրավահաջորդը միևնույն ժամանակ հղում էր կատարում ՍՍՄ սահմաններին և դրանով էր ասում, որ ես իմ հողերն եմ ազատագրում, այնինչ մենք ուղղակի այստեղ հիմա ես ունեմ ճշտամոտս այդ քարտեզները ձեզ ցույց կտայ, մի քիչ երևի խնդիրաբանը, կա ազգերի լիգայի 20 թվականի փետրվարի 24-ին զեկույց, որը հստակեցրել է հայ-ադրբեջանական սահմանը, որի համաձայն ոչ միայն լեռնային, այլ նաև դաշտային Ղարաբաղը Հայաստանի Հանրապետության մաս է։ Մենք փոխանակ խնդիրը դնեինք Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու ճանապարհով լուծելուն, մենք գնացինք ինքնորոշման ճանապարհով, ինքնորոշման նշանակում է լղիմը այն էլ առանց բանի, Շուշի, որտեղ հայերը մեծամասնություն չեն, եթե կասնի տվեք ես միացնեմ, հա, այսինքն սկզբունքային սխալ է, դրա համար ազգային ժողովրդավարական բևեռը միանշանակ հանդես է գալիս առաջին հանրապետության իրավահաջորդության և Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու ճանապարհին, այսինքն այդ մեր սխալն է, մենք հիմա ազգային ժողովրդավարական բևեռը փորձում է դա անել այդ ճանապարհով, դրա համար նաև բան մոդուս վենդի կենտրոնը, այդ գրքերը, որ խոսվում էր, այդ հրապարակած գրքերից գրքերն են դրանք մի մասը, այդ փաստաթղթերի և այլն, բուն նպատակն է այդ ամբողջական փաթեթը պատրաստել, ես այստեղ իմ խոսքում հիշատակեցի 2015 թվականի հունվարի 25-ի հռչակագիրը, համազգային հռչակագիրը բանում, ծիծեռնակաբերդում, երբ որ մենք ասացինք, որ մենք կպատրաստենք այդ թղթածրարը մեր իրավունքների և մեր պահանջատիրության հիմքը, անցելա 6 տարի, 6.5 տարի, ի՞նչ ենք արել, ոչ մի բան, բացարձակ ոչ մի բան, երկու պետություն, երկու կաթողիկոս, երեք կուսակցություն, աշխարհի բոլոր հայեր եկան, ավակվեցին, երթվեցին ծիծեռնակաբերդի կրակի մոտ, որ մենք ամեն ինչ կանենք, որ այդ փաթեթը, այս չեղացը մի 200-300 դոլարի խնդիր է, մի հատ խումբ ստեղծես, դնի ավակի, բաղուսքն, արել ենք, չենք արել, հետո ասում ենք մենք ինչի չի լինում, որտեղ մենք սխալ նպատակներ ենք դնում, սխալ ծախսեր ենք անում, իսկ եթե ինչքան էլ ջանասիրաբար թիավարես, եթե նավապետը նավը սխալ ուղղությամբ է գնում, դու չես ասնի քո նպատակին, մենք այդ նավի թիավարներն ենք այսօր բոլորս, մեկս այդ իրա թիակն է բանանում, մեկս նվիրատվություն անում, մեկս աշխատանք անում, բայց որ նավապետը սխալ ուղղությամբ է տանում, գնում ենք բախվում ենք խութերի, այնինչ որ կարելի էր այս ամբողջ խնդիրները լուծել, և դա պիտի այդ ճանապարհով ուզած չուզած մենք պիտի գնանք, հնարավոր չի բանանել։ Ինչ վերաբերում է Թուրքիային, իհարկե բնականաբար, այսինքն եւ դրա մասին մենք հստակ խոսել ենք, որ դա մեր այսպես պոտենցիալներից մեկն է, բայց տեսեք ինչա տեղը ունենում, Սերժ Սարգսյանը գալիս էր Սփյուռք, խոսում էր Հայաստան-Սփյուռք միասնությունից, Նիկոլ Փաշինյանը եկավ եւ խոսեց Հայաստան-Սփյուռք միասնությունից, իսկ դուք գիտեք, որ մեր գործով սահմանադրությամբ երկխաղաղացին չի կարող լինել պատգամավոր, նախարար եւ այլն, այսինքն որ նշանակում է Սփյուռքը չեն կարող որևէ պաշտոն, լուրջ պաշտոն զբաղեցնել, իսկ որևէ մեկը Նիկոլ Փաշինյանին հարց տվեց, որ դու խոսում էիր մեծ 2.5 տարի առաջ խոստումներ էիր տալիա, կատարել ես թե չէ, եւ դա միայն Սփյուռքային չէ, այսօր Հայաստանում հազարավոր հայաստանցիներ ապրում են Հայաստանի ներսում, հարկեր են վճարում, բայց չեն կարող այդ որևէ ռեալ մասնակցություն ունենալ, որտեղ մարդը գնացել է մի ժամանակ Ռուսաստանը աշխատել, Ռուսաստանի քաղաքացիություն է ստացել, Ամերիկա եկել, Ֆրանսիա, այսօր վերադարձել է հայրենիք,
բայց ինքը չի կարող եթե անգամ հրաժարվի ինքը չի կարող որևէ պաշտոն ստանալ որտեղ ասում ասամ վերջի 4 տարին միայն հա հայաստանի քաղաքացիություն այսինքն ինքը տեսնող հրաժարվի որ 4 տարի հետո ասում է ես մի սատկի գարուն գա տարբերակնա որ ինչ որ մի բան լինի ես էլ պարզ օրինակ ի վերջո այդ միասնությունով վերացական չի լինում այդ միասնությունը մի որոշակի իրավական դաշտի վրա որ այդ բանը մենք էս ամբողջ ուզում ենք բան անել իրականացնել ստեղծել քվեարկության խնդիրը կա այո որ պետքա եւ մենք կողնակից ենք որ դիսպյուրքայը ունենա այդ իրավունքները հայաստանի քաղաքացին կներ այդ դիսպյուրքայը չէ պետք է նախ քաղաքացին լինի ընտրության համար բայց այստեղ ուրիշ խնդիր կա նաեւ maybe we have to push something here as this upstairs ha ba այստեղ նաե պարտականությունների մասին խնդիր կա ոնց ենք լուծելու այդ պարտականությունների հարցը մասնավորապես հարկային պարտականությունների ու զինված ծառայության հարցը բայց կարելի է սկզբունքորեն լուծել ես կարելի ամբողջը գտնել բանը հիմա երրորդ հարցը վերաբերում էր բանին Թուրքիայի դեմ ալ երկրների այսպես ասած հակաթուրքական այո վերջի շրջանում բավականին ակտիվացել են հակաթուրքական դաշինքը մասնավորապես արևելյան միջերկրականում հիշում եք Եգիպտոսներ, Կիպրոսը, Հունաստանը, Արաբական Միացյալ Էմիրություններ եւ այլն։ Ինչի Հայաստանը չի մասնակցում, չգիտենք։ Մենք մեռանք ասելով, որ պիտի մասնակցի։ Ինչու չենք մասնակցում, ես կարող եմ ենթադրեմ, որ էլի ռուսական գործոնն է։ Ռուսները ձեր չի տալի, որ մենք լինենք այդ 5-6 երկրի հետ, որոնք հստակորեն հակաթուրքական կոալիցիա են ձևավորել այդտեղ, որտեղ երկու խնդիր կլուծվի դրանով, մեզ համար իան պետք չի։ Մեկը մենք ավելի պաշտպանված մեզ կզգանք, իսկ ավելի պաշտպանված նշանակում ավելի անկախ Ռուսաստանից, որ իան պետք չի, իսկ մյուսը նաև որ մենք միանալով թուրքերի համար ենք խնդիրներ ստեղծում։ Եվ այդ թուրքական վախը այլևս չի դադարում է գործոն լինելուց Հայաստանի վրա։ Դրա համար մեզ չթողեցին։ Հիմա այնտեղ երկրները ձևավորում են հակաթուրքական կոալիցիա, մենք այդ բանի մեջ չկան, թեև թվում էր, որ առաջինը մենք պիտի լինենք այդ հակաթուրքական կոալիցիայի մեջ լինողները։ Այնպես որ նորից որ եկան, գալիս ենք այդ իմ հերթական ասացին, երկրի քաղաքական իշխանությունը կարևորագույն գործոնն է։ Պետությունը գործում է իր իշխանության միջոցով։ Ասում են աթորա կռիվը։ Եթե համակարգը այդ ձև աթորն է որոշողը, Նիկոլը որ այդ աթորը չուներ ինքը ով էր։ Ոչինչ։ Մի հատ ինչ որ դեղին մամուլի խմբագիր էր։ Հիմա ինքը ունի ռեալ իշխանություն, որտեղ ինքը ունի դիրքը։ Այդ է երկիրը այդպես է որոշում։ Եվ մեզ էստեղ պարզ ասում են, ում անունից է խոսում։ Իշխանության չէ։ Ժողովրդի, դե ուրեմն ժողովուրդ անցած ցույց տվեք, որ ժողովուրդը ձեզ աջակցում է։ Հիմա պիտի գնանք համոզենք ժողովրդին, որ ցույց տա, որ մեզ աջակցում է, որ մենք էլ ուրիշներին ասենք աջակցում է։ Հիմա պատկերացնու եք իրավիճակ, որ այսինքն տարբեր պատճառներով մենք խորհրդարան չենք անցնում։ Մուկուչան հերթական անգամ կեղծում է։ Մենք կարանք որը թեմա բացել որը երկրի հետ։ Մեզ ասել են, չէ, ախպեր ջան, դուք ինչա 5% զան չեք կարող ավակեք, այսինքն ձեզ հետ ինչ խոսանք։ Գնա իրանց բացատրի, որ այդ օրենքը նենց է արած, որ իրանք ամեն ձևի կարան կեղծեն, ամեն ձևի։ Եվ ասեմ ձեզ, 10 հատ ամերիկացի ամեն կետի վրա ինքը չի կարա հայտնաբերի ոնց են կեղծում հայերը։ Հայերը այդ գործով շատ լավ են, որտեվ կեղծում են ոչ թե ընտրա տեղամասում, այլ արդեն պայմանավորությունները մինչև դա է տեղի ունենում։ Մինչև այդ պայմանավորությունը, մինչև այդ այդ գցելու պահը չի, այսինքն ընտրությունը դա քվեարկությունը չի։ Շատերը շփոթում են, ընտրությունը քվեարկություն նույնացնում են։ Այն մարդը, մինչև ընտրա տեղամաս մտել, իր այդ արդեն բոլոր պայմանավորվածությունները կատարված են։ Ինքը գիտի ում համար պետք է քվեարկի եւ ոնց պետք է քվեարկի։ Սա է դրա համար, եթե մենք կարողացանք այսպես ասած ներկայանալի ուժ դառնալ, որտեվ գաղափարները մենք ունենք, լավ գաղափարներ, բայց այդ ոնց որ ասում ունենանք ժողովրդական աջակցությունը ինչ որ մի բան կարողանանք երկրի անից իրականացնել։ Պարքե Վարդանյան Նյու Յորք նախարարչական ճանաչում ձեր ներկայացման համար եւ Բեղերի գործի համար ես միշտ ձեր ուրեմն Facebook-յան ամեն ինչը լսում եմ ու վերջերս Բայդենը որ ասեց պատասխանեց թղթակցին որ Պուտինը արտասպանենք, ասեց, այո, he's a killer։ Հիմա հայ համայնքը կարող է դա օգտագործի ու բողոքի ամերիկյան
ռուսական դեսպանատների դիմաց եւ դա կօգնի ձեր ոգին թե ոչ այդ առաջին հարցը երկրորդ հարցը ուրեմն վերջին 3 թե առաջի օրը Բևեռի խումբը հանդիպեց Արմեն Սարգսյանի հետ եւ եթե կարող եք իսկ որ դա ինչ ուրեմն արդյունքներ տվեց եւ երրորդը ուզեի դիմեի բոլոր մեր բարենակիցներին որ շատ ակտիվ մասնակցեն ամեն տեղ, չգիտեմ, Facebook-ա, Twitter-ա, Facebook-ա, կիսվել այն գաղափարները, որոնք որ ուրեմն ազգային բևեռը Արապապյանը կլինի, թե ովքեր կլինեն, կիսվեք եւ ինչ որ դեպիզնա, ինչ որ առաջնա, ուրեմն կարգախոսնա, կիսվեք եւ բազմապատվեք, դա կբերի ուրեմն շատ մեծ քանակությամբ համախոհներ եւ հույսով ենք որ ձեր գործը առաջ կշարժվի։ Ռուսական դեսպանատան դեմ ցույցերը ես չեմ կարծում արդնավետ լինեն, ես կառաջարկեի այլ ճանապարով հանդիպեք ձեր կոնգրեսականների եւ սենատորների հետ, դա ավելի արդյունավետ է։ Դիմաց ապրիլ 24-ը իրենք շատ ավելի եսպես շփումների են գալու ձեզ հետ։ Շնորհակալություն այդտեղ ցեղասպանության ճանաչման ջանքերի համար, բայց նշեք, որ այսօր հաջորդը կանգնած է հերթական ցեղասպանության առջև եւ ըստ էության դա կանխելը պակաս կարեւոր չէ։ Եվ առաջարկեք, որ այդ իմասածը major non NATO ally-ի հարցը բարձացվի։ Այսինքն Հայաստանին որոշակի կարգավիճակ տալ, այսինքն հարաբերությունները վերել իրավական դաշտ։ Եթե Հայաստանը ստանում է նման, անգամ եթե անգամ չի ստանում սկզբից, քնարկում է լինում, բան, այդ նշանակում է Ռուսաստան, Թուրքիա տեսնում են, որ Ամերիկան անտարբեր չի, այսինքն քնարկում են այդ հարցերը, իսկ այդ կարգավիճակը այնտեղ եւ զենքի մատակարարման առավելությունի եւ որոշակի պաշտպանական պարտավորությունների բան, այսի փոքր քայլ է, բայց կարեւոր քայլ է։ Քայլ առ քայլ այդ գնալը, որտեւ ասենք գիտեք, հիմա ռուսների դեմ ցույցանել են, մենք ցույցանում ենք էլ Երևանում, դա ի՞նչ է տալիս առանձնապես։ Մենք անում ենք գոնե ցույց տալու համար, որ Հայաստանի ժողովուրդը կոնկրետ մարտի 16-ի պայմանագրին դեմ է։ Էստեղ այսինքն այդ բան չի, բայց դուք շատ մեծ, ես ասացի, ազդեցություն կարող ունենաք սենատորների, կոնգրեսականների։ Եթե կարող եք փորձել, այստեղ մարդիկ կան դահլիճում նստած, որ պիտի առաջիկայում օգնեն ինձ հանդիպելու որոշ սենատորների հետ, ունեք կապել, փորձեք այդ հանդիպումները կազմակերպենք սենատորներ, կոնգրեսական, այսինքն գոնե ոչ պաշտոնական մակարդակով, այսինքն X մարդը, ես մարդուն հանդիպում եմ, ասում եմ, ես ներկայացնում եմ որոշակի քաղաքական ուժ Հայաստանում, այս ուժը ունի հստակ դիրքորոշումներ էս այս հարցերի վերաբերյալ, չգիտեմ, Ամերիկայի հետ սերտ հարաբերություններ, դաշնակցային հարաբերություններ եւ այլն եւ այլն, իրանք հասկանան, որ Հայաստանի քաղաքական դաշտում կա նաեւ, այսպես ասած, երրորդ ուժը, ոնց որ մենք ենք ասում, որտեւ այն երկուսը էլ պրոռուսական են։ Սա կարեւոր է, կարեւոր է այս քայլերով բանանենք։ Մյուսը արդեն ասված, այսինքն ձեր ուղակի անուղակի աջակցությունն է ձեր ազգականների միջոցով եւ հանգանակությունների միջոցով։ Սարգսյանի մասին հանդիպումը ես շատ բան ճիշտն ասած չեմ կարող ասել, եղել է պաշտոնական հայտարարություն, ես որոշ բաներ ավել գիտեմ քան դու, բայց շատ բան չգիտեմ ճիշտն ասած ավել, որտեւ այդ թեմաները մենք չենք խոսում բաց կապի միջոցներով Երևանում, ավելի կասեմ, բայց մենք ասեմ, մեր դիրքորոշումը Սարգսյանի նկատմամբ ինչ է եղել։ Մենք գտնում ենք, որ ի տարբերություն շատ ուժերի, որոնք շատ ծայրահեղ քննադատական մոտեցում ունեն, մենք ունենք այդ սուր քննադատական մոտեցումը, թեև գտնում ենք, որ ինքը բավարար էլի չի անում, բայց խնդիրն էլ է, որ դա, այսպես ասած, կայունության, ահա, կայունության կղզյակը շատ կարևոր է։ Սարգսյանի հետ հիմնական ընդհանուր այսպես բաներ ունենք, այն առումով, որ պետքա փորձել անցումային շրջան ապահովել, տեսնենք կստացվի թե չէ։ Հիմա խնդրեմ նայեք այս երկու կողմերից, որը ձեզ հարմար է նայեք, ուրեմն սա մի փաստաթուղթ է, որը ստեղծվել է ազգերի լիգայի Հայաստանի սահմանները որոշող հանձնաժողովի կողմից, այստեղ տեսնում եք 4 երկրի անունը՝ Բրիտանական կայսրություն, Ֆրանսիա, Իտալիա եւ Ճապոնիա, սա ազգերի լիգայի խորհրդի 4 անդամ երկրներն են, այսինքն այսօրվա դրանց համարժեք բանը անվտանգության խորհուրդն է։
Այո, դա ստեղծել է հատուկ հանձնաժողով սահմանների որոշման վերաբերյալ Հայաստանի Հանրապետության։ Այս այդ քարտեզնա, որը կից այդ զեկույցին։ Սա մեծ քարտեզնա, որ տեսնեք, այստեղ օրինակ վերևը տեսնում եք, մեջտեղը վերևը դա Բաթումի պետության խնդիրն է, աչի վրա գանք ավելի աչը։ Սա սահմանն է Ղարաբաղի մասով։ Եթե դուք տեսնում եք, այս է, սա Լեռնային Ղարաբաղն է, սա էլ Դաշտային Ղարաբաղն է։ Այսինքն, անգամ այն ժամանակ, երբ որ մենք վերահսկում էինք այդ 12,500 քառակուսի կիլոմետրը, մենք ևս Հայաստանին պատկանող 12,000 քառակուսի կիլոմետր ունեինք առանց Նախիջևանի, որը հայկական, հայաստանյան տարածք էր, բայց Ադրբեջանի իշխանության ներքո։ Խոսացինք սրա մասին, չխոսացինք, Ադրբեջանի ամբողջ իրավունքը ինչի վրա է խարսխված, 21 թվականի Կավբյուրոյի այդ հուլիսի 5-ի որոշման, որը կուսակցական որոշում է և անօրինական է։ Գնացինք դատարան գոնե խորհրդատվական կարծիք հայցելու դրա վերաբերյալ։ Չգնացինք, այսինքն մենք հասարակ բաներ կա, որ չենք արել, որի դառը պտուղները այսօր մենք քաղում ենք։ Շատ հեշտ անելի խնդիրներ էին, մեծ խնդիրներ չէին, կարելի էր անել, ինչու չենք արել, չգիտեմ։ Չգիտեմ, չեմ կարա ասեմ ինչու չենք արել, առաջարկներ եղել են, գոնե իմ կողմից եղել է և Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանին, անձնական այսպես բաներով, Նիկոլ Փաշինյանն էլ գրել եմ, այսինքն էլի ոչ մի արձագանք չի եղել, մի երկու անգամ։ Այնպես որ չեն կարել այսօր բան ստանալ, բայց այս փաստաթուղթը հետաքրքիր փաստաթուղթ է, ուզում եմ ասեմ, կա, ամեն ինչը կա, նոր բան չի։ Այնպես որ այստեղ, քանի որ դրել ենք մի երկու քարտեզ էլ ցույց տամ, սա էլ Ուլսնյան քարտեզն է, այն դեղինը, որ տեսնում եք, դեղին դա ծովիստով Հայաստանի գաղափարն է, ծովիստով Հայաստանի գաղափարը դա ամերիկյան ձևակերպում է, դա հայերի հետ կապ չունի, Armenia from sea to sea, դա Ուլսնի ձևակերպումն է աստվածաշնչից, կարծեմ 137-րդ սաղմոսից այդ տողերը ծովից մինչև ծով, և քանի որ պիտի Հայաստանը լիներ Սևից մինչև միջերկրական, այս նախնական տարբերակը դեղինն է, Կարմիր գիծը տեսնում ենք, դա արդեն Ուլսնյան սահմանն է, փոքր Հայաստանի գաղափարն է, որոշվեց ստեղծել փոքր Հայաստան 165,000 քառակուսի կիլոմետրով, որտեղ դրանից ավելի փոքր երկիրը ոչ կենսունակ էր և երկիրը չի կարող գոյատևի, այնտեղ շատ հստակ ձևակերպում է այսպես ա, vital state, չի կարա լինի, դրա համար բնական է, որ 30,000 քառակուսի կիլոմետրով երկիրը չի կարողանում գոյատևի, ել չունենալ դեպիցով, դրա համար պիտի այդ խնդիրները լուծվի։ Այս քարտեզները, հա, այս մի քարտեզը նայեք, այս ամբողջը բանա, Ուլսնի իրավարար վտրի մեջ է, կարծեմ մեկ թե երկու օրինակ այնտեղ կա վաճառքում դրած այս փաստաթղթերի բանից, հիմա հարց է առաջանում, ինչի հայ ժողովուրդը 100 տարի ցեղասպանությունից հետո չեր տպել այս փաստաթուղթը և չեր բանանել այստեղ, ես չգիտեմ, ես երբ որ արխիվից այս փաստաթուղթը տանում եմ, այդ կնոջը հարցնում եմ, ասում եմ, վերջի անգամ երբ են այս փաստաթուղթը նայել, ասում է 50 տարի որևէ մեկը չի նայել, դրանից առաջ էլ տվյալներ չունենք։ Հիմա հարց առաջանում, ինչի չենք արել։ Երևի մեզ համար կարևոր է եղել ցույց տալ աշխարհին, որ մեզ ջարդել ու կոտորել են, բայց որ մենք օրի իրավունքներն ենք, այդ չենք խոսացել։ Այստեղ ինչով է այս քարտեզը հետաքրքիր, այդ Ուլսնյան սահմանները որ կան, դրանից հարավ դուք տեսնում եք Քրդստանը։ Ըստ Սևրի պայմանագրի 62-րդ հոդվածի, Քրդստանի հյուսիսային սահմանը դա Հայաստանի Հանրապետության հարավային սահմանն է, որ նշանակում է ուշ թե շուտ քրդերը ստեղծելու են իրենց պետությունը, ուշ թե շուտ հայկական հարցը նորից ավերակ ընդանանալու և Հայաստանի Հանրապետության սահմանների հարցը մեջ տեղակալու։ Կկարողանանք տեր կանգնել մեր իրավունքներին, երբ որ այդ հարցը նորից կախում կունենամ, ինչ արած կլինենք մինչև այդ և ինչ ուշ կունենանք դա անելու։ Այդ թվում ուժ ասած ես միայն ռազմական նկատիչ ունեմ, քաղաքական, տնտեսական, իրավական ինչ հիմքեր ստեղծած կլինենք։ Այսօրվա վիճակով ոնց որ թե առանձնապես այս ուղղությամբ բան չեն կարել, բանը, այս քարտեզներ։ Հա, սա էլ բանն է, այս տարի մի բացառիկ բան տեղի ունեցավ, ուրեմն, գիտեք, անցյալ տարի Սևրի պայմանագրի և Ուլսնի իրավարար վճռի 100-ամյակներն էին, դե բնական Հայաստանի իշխանությունները դա անտեսեցին, ինձ հաջողվեց խորամանկությամբ պետական, պաշտոնական, եթե դուք նայում հայ պոստի, սա առաջի դեպքն է, բացառիկ դեպք է, որ Հայաստանի Հանրապետությունը տպեց պաշտոնական նամականիշ այս քարտը, որի վրա Սևրի պայմանագիրն է, նայեք այդ բանը, քարտեզը
իրավարար վճռի քարտեզ նա ուլսն եւ այլն ընդհանրը տպվել է 500 օրինակ բանը շնորհանդես տեղի չունեցավ սարից կարծեմ հիմա մնացել է 17 հատ այնտեղ պիտի լինի կամ չի լինի էսա մնացել դամարինքը բավականին թանկարժեք ման հա էլի որովհետեւ սա առաջի դեպքն է որ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ամրագրել է իր սահմանները որպես այդպեսին է հավարը ճիշտ է շատ դժվարությամբ է եղել բայց ստացվել է այս բանը այսքանը հա էս էս բանն է 47 թվես հայտի Լևոն Զավենի նկարը տեսեք հայերը երբ որ մագը ստեղծվեց էս այդ ժամանակ այս նկարը դրվել հայերը այն ժամանակ զբաղվում էին հողային պահանջատիրությամբ 65 թվականին կհիշեք ովքեր որ հայաստանցի են մեծ են ցույցերի ժամանակ հիմնական կարգախոսն ինչ ա եղել հողերը հողերը այո հետո վարպետորեն մեզ շեղեցին այդ հողերի պահանջներից եւ տարան այլ ուղղությամբ 50 տարի մենք գնացինք այլ ուղղությամբ բայց 47 թվին հայերը երբ որ մակի առաջ հարցը բարձրացնում էին ոչ միայն հողերի արցնային բարձրացնում այլ բարձրացնում էին հենց Ուլսնի իրավարար վճռի հիման վրա որտեղ իրենք գիտեին 47 թվին, որ հա, մեր իրավունքների հիմք այս փաստաթուղթն է։ Ցավոք սրտի այդ մի տեսակ այդ գիտելիքը կորավ, ինչ որ տեղ էլ կորցրեցին, հատուկ դա արվեց։ Իսկ հիմա պիտի, քանի որ Հայաստանի Հանրապետությունը, եթե մենք վերադառնանք ազգային ժողովրդավարական բևեռի այն հիմնադրույթին, որ առաջի հանրապետության իրավահաջորդն է, հետևաբար այս հարցերը մենք բարձրացնելու ենք։ Ասեմ ինչ ենք բարձրացնելու։ Ես պրոֆեսիոնալ դիվանագետ եմ, երկար տարիներ աշխատել եմ, ունեմ համապատասխան մի քանի կրթություն, ինչ եմ սկսել ծանով զբաղել, շատ պատճառով։ Արդեն 2000-ականների կեսին ինձ համար պարզ էր, որ Հայաստանը կամ կլինի մեծ ու հզոր, կամ չի լինի։ Հայաստանը չի կարող ուղղակի փոքր եւ թույլ լինի։ Մեր տարածաշրջանում փոքրերին ոչնչացնում են։ Կամ կլինենք, դրա համար ես արդեն սկսեցի ինչ-որ ձևով զբաղվել, փորձելով ես առաջարկները ներկայացրել եմ ղեկավարությանը, իհարկե չանցավ։ Չանցավ, էլի մոտավորապես այսպիսի բան պատճառով հիմնավորումներն է, դե հլա արեք տեսնեք ինչ է, այսինքն պետությունը ինքը չի մտնում բանի մեջ, ասում է դուք արեք, հետո երբ որ կապացուցեք, որ սա լինելիք է, ես կմտնեմ մեջը։ Իմ բոլոր հանդիպումները տարբեր կուսակցությունների հետ, բոլոր ավանդական, ոչ ավանդական, արդյունք չտվեցին, որտեղ խոստումներ ստացա, խոստումներից ավել ոչինչ, ինչպես հաճախ է լինում հայ իրականության մեջ, ես էլ այդ իրականությունը։ Կտրեմ հաջորդ հարցը։ Նեսա։ Կներեք մի ես բաննել ասեմ ես, այն որ ասացի մենք պիտի անենք, ինչ պիտի անենք, այ մենք սենց բաներ պիտի անենք, ես տեսնեք սա բազմահատորյակ, հա, կոչվում է բանը, Arabian boundaries, այդ title-ները, տիտղոսները, այ մինչև եթե մենք այ սենց բազմահատորյակներ չունենանք, որի մեջ մեր ես իրավունքները կլնի, հա դրած մենք չենք կարա գնանք ոչ դատարան ոչ միտեղ որտեղ էս թղթերը մեր հիմքերն է առաջին հերթին փաստավակնա տեսեք ասենք էս արաբներն են արել 20 հատոր են արել 18000 էջ էս արել են սիրացիք են արել էլի բոլորն արել են անգամ քրդերն են արել միակ բանը որ չեն արել հայերը չեն արել այսինքն մենք այսօր չունենք որևէ փաթեթ որն ասենք այս մեր հողային բան որ ասում ենք արևմտյան Հայաստան մեր հողերն է բան ես մակում եմ ձեր դասընթացների եմ մասնակցել Հագայի դատարանում ասում եմ դե լավ ինչ եք ուզում եւ ինչի իման վրա եք ուզում ու եթե որ այդ հարցը տալիս են դու տեսնում որ ոչ մի բան չունեք այսինքն ինչ եք դնում սեղանին դե լավ ես իրավաբան եմ ուզում եմ ձեզ օգնեմ ինչ եք դնում սեղանին որ ես մի հատ ծանոթանամ գնամ առաջ դե լավ ձեզ կոտորել են հասկացանք սորի կոտորել են Թուրքիան էլ ասում է ներողություն հետո ինչ եք ուզում նույն հարցին ջալ ասեմ թուրքերն են տվել մեզ ամենաբարձր մակարդակ ի՞նչ է ձեր ուզածը ասեք հասկանանք ի՞նչ եք ուզում ընդհանրապես հող եք ուզում փող եք ուզում հողի որ մասն եք ուզում ինչ ձևով եք ուզում ի՞նչ փող եք ուզում չկա լուրջ խոսակցություն չի եղել առ այսօր այ դրա համար այդ պիտի այդ ամբողջը ստակեցի որ իմանանք համեցեք եկեք դուք ասեցիք որ այդ ամենը բոլորը մենք գիտենք բոլորը խոսում են դրա մասին ինչպես կարա սպուրկը հասկանալ է որ պետություն չունենք եւ իրենք չեն կարա այդ հարցը դեր բարձացնել մեր պետությունը ինչպես կարա մեր սպուրկը այդ հարցը ոչ թե բարձացնի այլ իրականացնի ինչպես մենք կարա հավաքվենք մի խումբ որը կարա ներկայացնի բոլոր հայերին բոլոր երկրներից նույն ռուսաստան նույն ամերիկա ֆրանսիա եւ այլոց բայց լինի խումբ որ ռիսերչներ են որ մարդիկ որ աշխատանք անեն մենք սպորտ արենք, մենք օգնենք այդ աշխատանքը գնա առաջ,
երբ որ ժամանակը կա, մենք կարող ենք ներկայացնել այդ աշխատանքը։ Եթե մենք սпасենք դար, այդ կլինի դարերով։ Երբեք այդ իմ կարծիքը երբեք չկա այդ հարցը, երբ որ մենք չսկսենք այդ աշխատանքը։ Մի անգամ ճիշտ է, ես ինքս մտածել եմ այդ ձևով, այսինքն ով եթե ոչ ես, երբ որ ես 2007-ին դուրս եկա նախարարությունից, ես վերջնական համոզման եկա, որ ռեկավարությունը չի ուզում անի, որտեղ ես որպես դեսպան կարող էի ես զեկուցագրել, էի գրում նախագահներին, վարչապետների հետ էի հանդիպում, հասկացա, որ բացի խոստումներից և խոսքերից գործնական բան չի լինում, ու ես ունեի երկու ճանապարհ, մեկը շարունակեի իմ դիվանագիտական գործունեությունը, որը անձնապես իմ համար շատ լավ էր, ինչ էր, գնայի տարբեր երկրներ, իմ համար կաշխատեի, աշխատավարձ կստանայի, կապ հայրենանվեր գործ կանեի, էլի վատ չէր, դեզ չի, որ վատություն է անել, ու կապ ռեյկը գնար, մյուս էներ, որ պիտի փորձեի ինչ-որ մի բան անել, այս եկա այդ եզրակացության, որ քանի որ պետությունը չի ուզում անել, պետքա անել։ Իհարկե ձեր գաղափարը, որ ասում եք մի կազմակերպություն, որ բոլոր հայերը միավորվեն, բան տենց բան չի կարա լինի, տեսականոն չի կարա լինի, չկա ժողովուրդ, որը միավորված լինի, ուրիշ բան, որ կարելի է ստեղծել, եւ մենք հիմա այսի մոդուս վենդի կենտրոնը որ կա, դրանով է զբաղվել մշտապես, մենք ենք արել ենք, որոշակի աջակցություն տարբեր փուլերում եղել է, որոշակի ձևով, հիմա այստեղ Վարդան նստած Հայաստանը մենք ենք խումբը կա, որ փորձում ենք այդ խմբի միջոցով որոշակի աջակցություն ապահովել եւ ֆինանսական եւ նաեւ մասնագիտական։ Լոս Անջելեսում ինձ մարդիկ կա խոստացել են, քանի որ իմ օֆիսին ձեռքից խլեց մեր Ամերիկայի իմ գործընկեր ասելով Պուտինի թեմ գխոսիս, ռուսներու թեմ գխոսիս, բան, ապրելով Նյու Յորքում, Նյու Ջերսիում, հա ասենք հիմա նոր օֆիս պիտի փորձեմ բացել, այդ ամբողջը անել, կարելի է այսինքն աշխատանք անել, որովհետև առնվազն եկեք 3 փուլի բաժանենք այս աշխատանքը, եթե խոսքը վերաբերում է այս պահանջատիրության բանին, առաջինը դա փաստահավաք է վերլուծական բաննա, որը հսկայական գործ կա անելու, հսկայական, ես երբ որ դիմում գրեցի, ես մի տարով եմ արձակուրդ վերցրել, 14 տարի զբաղվում եմ, ես հասկացա, որ հլը մի 14 տարի էլ զբաղվում, վերջը չի երևան, դրա համար շատ մարդ է պետք այս գործ անելու համար եւ նաեւ փող, դա շատ փող արժի, ցանկացած փաստաթուղթ արխիվներ կա $6-ով դրա պատճեն է ծախում, այդքանի դրանք հազարավոր փաստաթղթեր են, այդ հազարավորներից էլ այդ մաղում ես, տակը բան չի մնում, բայց դա ինքը բան ունի, դա է երկրորդ փուլը, դա այսպես ասած մասնագիտական եւ ցանկալի է ոչ հայ, legal assessment այդ բանը, երբ որ դու court cases, դատական գործ ես պատրաստում, երբ որ հստակորեն մշակվում ա, ինչ տակտիկայով, ինչ ձևով պիտի լինի եւ այլն, եւ դու պիտի կանխատեսես դատարանում ինչ հարցեր կարող են քո դեմ, այսինքն հակընդեմ ինչ հայցեր կներկացվի, նոր երրորդ փուլում պետության ներգրավվածությունը պետք է ունենալու, որտեղ միջազգային դատարանը միայն կարա պետական հայցեր ընդունի։ Նու հուսանք, որ այդ մինչեւ այդ պետությունը մենք էլի եկանք այդ բանին քաղաքական իշխանության արձը, որ մինչև այդ կամ մենք որոշակի ազդեցություն արդեն կունենանք խորհրդարանում կամ իշխանության մեջ, կամ այնպիսի մարդիկ կլինեն, որոնց հետ կլինի լեզու գտնել։ Ես ասեմ, մեր ղեկավարներից մեկը ասեց հետևյալը, երբ որ դու ես ամբողջը կանես, կվերջացնես, ես ասի ինչով, ասես թող սփյուռքը օգնի, ինձ շատ պարզ ասեցին, եթե ես հարցում եմ չպտի օգնի, ինչ ես ինձնից ուզում, երբ որ դու կանես, երբ որ կբերես այն փաստաթուղթը, որի վրա 3 միջազգային բանի մասնագետի կարծիք կլինի, ես էլ խնդալով ասեցի 3 հրեայի ազգանունն եք, չես ասում, այ ազգանունը չի անցնում, որտեղ լավագույն այո իրավաբանները հրեաներն են, հա այդ լինի, հա ասեց, երբ որ կբերես դա, այդ դեպքում մենք կարանք խոսանք, արժի մտնել դատարան թե չէ, հիմա դու եկել ես ինձ բաներ ես ասում, ես ինչ գիտեմ, դու ճիշտ քելոք բան ես ասում, թե անխելք բան ես ասում, մարդը ճիշտ է ասում, այսինքն այն պետք է մասնագիտական հարց, կը բանը ցանկացած իշխանություն է ձև, այսինքն եթե մենք հասցնենք հարցը այն աստիճանի զարգացնենք, որ իսկապես մասնագիտական բարձր որակի ամեն ինչ լինի, այդ դեպքում իշխանությունը ասած փախնելու տեղ չի ունենա, կարելի է այդ ամբողջը պարտադրել, դա կարելի է ինչ-որ ձևով փորձել անել տարբեր մեխանիզմներով, ասում եմ հիմա մենք այդ կենտրոնն ենք փորձում անենք, այս բանի միջոցով կա Հայաստանը մենք ենք, այն այդ գրքերը, որ ընդեղ որ առնում եք, այդ մոդուսին այդ փողը գնում, ինչ չի գնում, մենք հաջորդ, այ հիմա մենք տպում ենք այս իրավարարը չի թուրքերեն, տա թուրքերենը, մենակ թարգմանությունը $4,500 փողանոցը է։ Որտեղից մենք կարող ենք ստանալ այդ ինֆորմացիան։ Ահա։ Որտեղից մենք կարող ենք ստանալ այդ ինֆորմացիան։
այ շուտով ասեմ, հիմա շուտով մենք բան կանենք, կա, կարող եք մտնել վեբսայթ կամ Facebook, Հայաստանը մենք ենք էջը, ընտեղ կա նաև համարներ կան, ունցակոշում, tax deductible առումով, որ այդ բանով, ուղղակի այդ նվիրատությունը դուք պիտի հստակեցնեք, որտեղ տարբեր բաների համար է հավաքվում, էլի, որ ինչ նպատակի համար է, այսինքն այս հետազոտական բաների համար, եւ այդ կարող եք անել, պարոն Վարդան Հակոբյանն էլ ձեզ կարա այդ ուղղությունը տա։ Շուտով մենք նաեւ այդ կենտրոնը, հուսամ որ ճիշտ կլինի, մի ամերիկայի ընկերներից մեկը, որը մի հատ լավ հողամաս ունի Երևանի կողքին, ասում է նվիրում եմ այդ հողամասը, եկեք մի հատ կարգին կենտրոն սարքենք, սարքենք դիվանագիտության մատենադարան։ Այո, ոնց որ ասում եմ, մատյաններն ենք հավաքում, այդ ձև հավաքենք այդ փաստաթղթերը, բերենք, դնենք այդտեղ, ինչ որ մի բան անենք։ Իսկ թե մակարանք անենք, այսինքն եթե մի քանի հոգի, այսպես ասած, մեծագումար նվիրատվություն անի, որ շենքը կառուցվի, բան այդ ամբողջը կլինի, հետո ամենակարևորը մենք սերունդա պետք դաստիարակենք։ Այս տարիներ այստեղ ով էր, մեկը կար, որ ասեց մոդուս վիվենդի դասընթացներին եղել է, այսինքն այն է, մենք դասընթացներ անում էինք, տարեկան 180-200 ուսանող էինք բերում, դասընթացենք, հայրենատիրություն դասընթացենք անում, հետո ինչ եղավ, իշխանությունը փակեց մեզ, որտեղ իրան պետք չի տենց բան, այսինքն ինչ հայրենատիրություն, ինչ պահանջատիրություն, ինչ բան, էլ գնացեք բարերում խմեք ձեր համար կեֆ արեք, բանը փակեցին այդ բանը, երբ որ մենք պետությունից բան չենք ուզում, մենք լրիվ մասնավոր ֆինանսավորմամբ էինք ամեն ինչ անում, հլը մի բան էլ պետությանը ավելի հարկեր էինք մուծում այս բանը, բայց այս, այ մենք եկանք այն հարցին, ազգային պետության եւ ապազգային պետության տարբերությունը որն է, ազգային պետությունը գտնում է ճանապարհներ լուծելու ազգային խնդիրները, ապազգայինները գտնում է պատրվակներ քո առջև խոչընդոտներ բանանելու, ես վստահ եմ, որ այս հիմա ներկա իշխանությունը ամենաշատ խոչընդոտներն է հարուցելու, ամենաշատ, որտեվ իրանց խնդիրը որն է, իրանց խնդիրը թուրքի հետ լեզու գտնելն է, բնականաբար իմ ձեր նման մտածող մարդիկ իրանց ձեր չեն տալի, գիտեք ինչ են ուզում թուրքի հետ հարաբերությունները, որտեվ անշարժ գույքը լճացել է, իրանք ուզում են, որ թուրքական կապիտալը մտնի Հայաստան, անշարժ գույքի գինը, որ իրանց մոտ է, 10 անգամ բարձրանա, ծախտեն ու թռնեն Հայաստանից, այս ամբողջ երազանքը, ասենք մարդու գաղափարական երազանքը բանանել, անշարժ գույքի շուկայում գինը բարձրացնել, ապրանք ծախելու, եթե այդ ամբողջ պետության ստրատեգիան, բնականաբար չի լինի, մենք էլ հակառակն ենք ուզում անենք, մենք էլ ասում ենք, այո, չենք կարող, միգուցե այդ, որ ասում են, բատեղ 6.5 միլիոն քուրդ ու թուրք ապրում, ոչինչ, ինչ է եղել, կապրի, մեզ էլ տարեկան 10 միլիարդ դոլար վարձավճար կմուծի մեր երկրում ապրելու համար, այդ 10 միլիարդ դոլարներ մենք կդնենք, այս Հայաստանը կծաղկացնենք, կսարքենք դրախտավայր, այդ դեպքում մենք ցեղասպանության հետևանքները, այսպես ասած, կախտարարենք, ո՞նց, կդնենք բան, հիմնադրամ կստեղծենք, ասենք ամեն առաջի երեխուն էսքան փող, երկրորդ երեխուն էսքան, կդնենք բան կանենք, բազմազավակությունը կխրախուսենք, առողջապահությունը կբարձրացնենք, այդ փողով ցեղասպանություն, այսինքն մեր տարապակ ու Բեռլինելուց մենք կփոխենք, կդարձնենք Հայաստանի զարգացման հիմքերից մեկը, որը շատ կար, որը արել են, չէ՞, դրա փորձը կա այսօր, այսինքն հոլոկոստը դարել է, ասում հոլոկոստ ինդուստրի գոյություն ունի, բանը ամբողջարած, մենք այդ ձեր չէ, մենք ասում ենք, անգամ մենք ոչ թե գնում ենք զոհերի, այլ հողերի խնդիրն ենք լուծում, հողը, որը նաև անվտանգության խնդիրը, եթե մենք լուծած լնենք բանի խնդիրը, այդ հողային խնդիրը, մենք կարայինք ապա ռազմականացնել, և այսօր Թուրքիան անմիջականորեն չէր կարող մասնակցել Արցախի պատերազմին, մենք Արցախում հաստատ այս վիճակը չէինք ունենա։ Սրա մասին դեռես 2003 թվականն եմ ես ղեկավարությանը զեկուցեմ հանրակրկիտ, որ այս սցենարը սենցակալ էր, լուծումները տվել եմ, չի եղել։ Производилось ли какое-либо расследование в Армении о том, что почему проиграли войну и вообще почему началась война и почему проиграли? Было ли такое расследование всех жизней ребят, на чьих руках, на чьей совести? Я думаю, на руках Пашиняна, потому что Пашинян, как глава государства, он обязан был знать, что войну мы проиграли. Он обязан был знать, что мы не вооружены, у нас нет друзей таких сильных, как у Азербайджана. И он должен был подписать и отдать 7 районов до начала войны. Это мое мнение. Ярко, Пашиняни мягко шат меца,
որտեղ միևնույնն է, եթե ինքը ամեն ինչ ճիշտ էլ չաներ, մենք պարտվենք, էլ ինքը մեղավոր է, որտեղ պետության գլուխը ինքն է պատասխանատուն։ Ինքը բայց մեղավոր է, ինքը լիքը բաներ կար, կարող էր անել, չարեց։ Բայց Բարթեն միայն Փաշինյանի վրա կարծում եմ սխալ է, որտեղ նախ Հայաստանի նախորդ ղեկավարությունների պատասխանատվությունը ուրա, օրինակի համար, նույն Ղարաբաղի ղեկավարության, օրինակ եթե թղթի վրա բենզինը դուրս է գրվել, վառելիքը, դիզել վառելիքը, որ երկրորդ, երրորդ էշելոնի խրամատները պիտի փորվեն և միլիոնավոր դոլարներ է դուրս գրվել տարիների վրա, իսկ հետո պատերազմը սկսում է արտիլերիան հետ է զբերում, պարզվում է երկրորդ էշելոնի խրամատ չկա, երրորդ էշելոնի խրամատ չկա, պարզապես դիզելը կերել են, փողը կերել են, և այդ զինվորը փոխարեն խրամատի մեջ թաքնվի, բաց դաշտում առնում և դրա համար զոհվում, հա, այդտեղ մենակ Փաշինյանի մեղքը չի, այդտեղ Հայաստանի բոլոր իշխանությունների ներառան Արցախներն ներառան իրանց մեղքն է, այն թալանը, որը տեղի ա ունեցել, ցավալի ա, այո, մի շատ վատ սովորություն կար, որ չէր կարելի բանակի մասին, ինչ որ ասել, վատ բան, մենակ լավը, Արցախի մասին չի կարելի, հիմա էլ կա, քննադատում ես, ասում են, չի կարելի, նայեք, դա հիվանդության նման մի բան է, եթե դու չես բացահայտում, ինքը մնում է և բան, մի գուցե մենք մի 20 տարի առաջ սկսենք ավելի ազնիվ խոսալ իրավիճակի մասին, այսինքն տիրող բանակում և երկրում ներսում այդ կոռուպցիայի բան, ինչ որ չափով դեմ դառնենք, ես չեմ ասում, որ մենք կարողանայինք լրի, որտեվ ես արդեն նշեցի, իրենք 3 միլիարդի զենք էին առնում, մենք 300 միլիոն, բայց այդ 300 միլիոնի քանի տոկոսն էր հասնում տեղ և այդ ծախսերը շատ կարևոր էր, բայց այստեղ շատ ավելի ես պատերազմի սկզնավորման համար ինձ կարծում եմ կարևոր է աշխարհաքաղաքական ֆակտորը, և այստեղ պատահական չէ հնչեց, որ Պուտինի անունը, հիշենք շատ պարզ է, ռուսները ասեցին մի շատ բան, Նիխացիցի իմեզ ձելը Սլավրովը, Պուտինի իմեզ ձելը Շոյգու, այսինքն Լավրովը հետ չեք ուզում գործունը, Շոյգու հետ կունենաք, երբ որ իրանք ուզում էին, Լավրովի պլանը ինչն է, Լավրովի պլանն ասում էր տվեք 7 շրջանները և ռուս խաղապահները մտնեն, այսինքն տեղակայվեն, բնականաբար Հայաստանի ղեկավարությունն ասում էր չէ, նշանակում է իրենք այդ ծրագրերն ունեն, հետևաբար այո, պետք է հետաքնություն չի անցկացվել, կարծում եմ պետք է անցկացվի, բայց ոչ այս իշխանության օրոք, այլ հաջորդ իշխանության օրոք, որը կարողանա օբյեկտիվ իրականացնել։ Հարց։ Չէ, չի եղե ասեցի, չէ ասեցի, ասեցի չի եղե այս իշխանության օրոք չարժել անել, որովհետև այս իշխանությունը բնականաբար կթաքցնի իրան, պետք անել հաջորդ իշխանության օրոք, որը ավելի օբյեկտիվ կլինի։ Քանի որ հույս չունենք այս իշխանություններից, դուք ինչ որ մեխանիզմներ տեսնում եք, ինչպես կարող ենք օգնել մեր գերիներին ազատվել։ Օրինակ Ադամ Շիֆի այդ հարցը բազմաթիվ անգամներ բարձրացրել է, և ցանկացած ամերիկյան պաշտոնյայի խոսքը այդ հարցով կարևոր է, մենք էլի գալիս ենք, որ դուք որպես անհատներ չեք կարող, անգամ համայնք չեք կարող Ադրբեջանի վրա ազդեցություն ունենալ, բայց դուք կարող եք ազդել ամերիկյան ինչ-որ establishment-ի մի մասի վրա և նրանց միջոցով ազդեք, որտև եթե դուք մինչև իսկ, ինչ ասեմ, գնաք Ադրբեջանի դեսպանատան դիմաց 50,000 հոգով ցույց անեք, որը իհարկե լինելիք բան չի, բայց իրանց համար դա ոչ մի բան է, բայց ենթադրեք ինչ-որ մի սենատոր նամակ է գրում և պահանջում է կամ ելույթ է ունենում, կարևորը իրանց խոսքն է, որտեղ իրենք վախենում են, տարբեր սանկցիաներից են վախենում, տարբեր միջոցներից, հիմա կարծեք թե Ալիևի վրա եվրոպացիկ ուժեղ ճնշում են բանեսել, ինքը խոստացել է ներում շնորել բոլորին և բաց թողել, բայց դե գիտեք, խոստացած ուրիշա, իրականություն ուրիշա, կարծում եմ փորձեք ամերիկյան կառույցների միջոցով այդ հարցը բարձրացրեք, նամակներ գրեք, հանդիպումների ժամանակ ասեք, այդ հարցը դայա, միջազգային կառույցներին դիմեք որպես, եթե ամերիկյան քաղաքացի եք, որպես ամերիկյան քաղաքացիներ, այսինքն Կարմիր Խաչին, ՄԱԿ-ի տարբեր ընդ հանձնաժողովներին դիմեք, բան լինի։ Հարցս հետևյալն է, պարոն Պարտակ, մեր բոլոր Թուրքի կազմակերպությունները շատ պասիվ են, իրանց ագրեսիվությունը, իրանց ուզածը այս երևի ընդունելն է, այո, ցեղասպանության ընդունելն է,
Ես հազար անգամ նամակներ եմ գրել Արմենիայի աշխատիտներին, միսիներ, որ ժամանակն այս կռիվը ապացուցեց, որ մեզ կծել են, ոտի տակ չլել են ռուսները։ Դուք ձեր կարծիքը փոխելու եք, ոչ մի պատասխան։ Սերժ Թանգյանին եմ գրել, Սերժ Թանգյանը բանի մեջ, ուրեմն Փաշինյանի շատ մոտն է, իրա ոնց որ համերգին է կապ, չգիտես ինչ արեց, բան։ Ինքն էլ ոչ մի բան չի անում, ինքը շատ միլիոնավոր հետևորդներ ունի, շերը կա, չգիտեմ ովքեր կան, Կարդաշյանը կա, բայց այդ մարդկանց բերանից, ուրեմն դուք հույս ունեք, որ որևիցե մեկը այս հայտնիներից դրսից ձեզ կսատարի, կամ մենք ինչով կարող ենք այդ ուղղությամբ աշխատել, չգիտեմ ինչ պետք է անենք, որ այդ շարժվի այդ կարը։ Երբ մի քանի տարի առաջ Կիմ Քարդաշյանը եկավ Հայաստան, ինչու՞ մեկ գնաց Գյումրի, այնտեղ իրան էին նվերել իմ գրքերից մեկը, այդ Կապույտ մեծ իրավարար վճռի տեքստը, դա ինքը հիմա իրավագիտություն է, չէ՞, ոնց որ սովորում և այլն, կա ֆոտոների մեջ կա, չգիտեմ, ասում են, որ հետաքրքրվել է, ինչ-որ սկսել է մեկից զբաղվել, բայց ես լուր չունեմ։ Ես Լոս Անջելեսում խոսում էի որոշ պրոդյուսերների հետ և մի միտք ծագեց, քանի որ Քարդաշյան ազգանունը բավականին ես երկրում տարածված է, իսկ ես հարցով լրջորեն զբաղվել է Վահան Քարդաշյանը ժամանակին, սկսել մտածել ֆիլմի մասին, ասենք Քարդաշյան այդ Քարդաշյան այդ վերնագրով կամ ինչ-որ մի բանով, այդտեղ այդ նույն պրոմոշնը կարա անի Կիմ Քարդաշյանը այդ բանի, որը շատ հետաքրքիր է սյուժեն, Վահան Քարդաշյանը կեսարացի էր Նյու Յորքում թուրքական Օսմանյան գլխավոր հյուպատոսի իրավախորհրդատուն, բավականին հարուստ մարդ, երբ որ 17-ին 10.5 միլիոն 500 000 դոլար էր իր հարստությունը, ասենք այն ժամանակ, երբ որ 50 000 դոլարով էին առնում ես Նյու Յորքի առանձնատները, և այդ մարդը նվիրված աշխատեց, 33-ին թե 34-ի հունվարին մահացավ, աղքատ, հայրենիք ամսագիրը դրամահավաք կազմակերպեց թաղումը իրականացնելու համար, այդ մարդը ամբողջությամբ նվիրել էր, հիմա լավ է, որ սկսել են այցելել իր գերեզմանը, ես տեսնում եմ իմ ընկերները, բայց մինչև մի քանի տարի առաջ իր գերեզմանը անհայտ էր ընդհանրապես, ես անգամ իմ հոդվածներից մեկում գրել էի, որ այդ ձև էլ իր գերեզմանը կորա, որտեղ վերջին 50 տարում որևէ այցելու չէր ունեցել, բայց լավ էր պարզվեց, որ գերեզմանը կա, պարզապես ցուրիմացությունն այն էր, որ քարի վրա միայն հայատառ գրած Վահան Քարդաշյան Հայդատի Ախոյան, և այդ ցուցակի մեջ, որ գրել էին Վահան Քարդաշյանը անել, ինչ-որ Քարտեսյանը գրած, ինչ է գրած, որը բնականաբար Google-ով բանով, որ իր ցուցակի մեջ սոր չես տալի, չի բերում, ասենք օրինակ բաներից մեկը այս է, թե կոնկրետ զբաղվել ոչ թե ցեղասպանության հարցը, ոնց որ պրոմիսի մեջ էր, հիշում եք, այդ խոսքի մեջ դրվեց բանը, որը իմ կարծիքով բավականին անհաջող ֆիլմ էր, այլ այս Վահան Քարդաշյան, որտեղ ամերիկյան պետության վերակատարությունը կա և հայերի նկատմամբ վերաբերմունքը, որբանոցների, որբահավաքը, որտեղ ինքը փող է տալի, քրոջն են գտնում ինչ-որ բանից, որբանոցն է, այսինքն այդ բանի մեջ, մեկը դա է, այսինքն պիտի այդ բանով արվի։ Ինչ վերաբերում է Հայդատի գրասենյակներին, դուք գրել եք, գիտեք ինչ է, Հայդատը դա հայ հեղափոխական դաշնակցության ճյուղն է, եթե Երևանի բյուրոն որոշում է, որ Մացունը սև է, ուրեմն Մացունը սև է իրանց համար, դուք ինչ ուզում եք գրեք, չգրեք, իսկ Երևանի բյուրոն ով է որոշում, Մոսկվան, Մոսկվան իրանց ասում է, ասեք, որ Մոսկվան սև է, այլ ասում է սև է, այդ ձև էլ գնում է, Մոսկվան ոնց է կառավարում սփյուռքը, կառավարում է հայկական կազմակերպությունների միջոցով, ինչա չգիտեն, որ բանը Հայաստանի բաները, կառույցները կապված են Մոսկվայի հետ և այլն, բոլորը գիտեն։ Այսօր հիմա 17-ում է պաշտպանում, 17-ի մեջ ում են պաշտպանում, բանում նստած այդ Գրիբաեդովի անունն ինչ է, ակումբում, ես էլ հիմա չասեն, որ Պապյանը ես բանց, Գրիբաեդովի ակումբում ով է նստած պաշտպանում, այդ բաներ նեսա, դա էլ իրականությունը չէ տելու, չեն թաքցնում, այսինքն այս բանն է, դրա համար ես հասկանում եմ, Հայաստանում շատ ավելի մարդ ապահով է և հեռանկար ունի, երբ որ ռուսների գովքն է անում, այդ մեր բաշկի վրա ենք մենք զգում, բայց դե խնդիրը հետևյալն է, այսօր արդեն դրա ժամանակն անցել է, կար մի ժամանակ, մի գուցե մենք մտածում էինք նույն երկրորդ համաշխարհայինից հետո, որ հեսա
գնալու են, հարցակվելու են թուրքերի վրա, հողերը գրավելու են, մեզ են տալի, թե հասկանալի չէ, թե Նախիջևանն ու Ղարաբաղը Իրան արդեն գրավել էին, չէին տալիս մեզ, ինչի՞ պիտի Արևմտյան Հայաստանը գրավեին մեզ տային այդ հարցը, կար, բայց դա դի ոչ ոք չեր խորանում, այսօր արդեն պարզ է, որ այդ էլ չեն տանելու։ Նայեք, ես ինքս հանդիպել եմ տարբեր ղեկավարներ և հարցը հետևյալն է, ժամանակն է շեշտադրումները փոխելու, ցեղասպանության ճանաչումից պետք է անցնել պահանջատիրության իրավական հիմքերը ամբողջացնելուն։ Ես տեսեք չեմ ասում, որ պահանջատիրության, որտեղ հլա մենք շատ հում ենք պահանջատիրության անցնելու համար, բայց այդ հիմքերը պետք է այսօրվանից ստեղծել, որտեղ վաղը դա կարող է գործնական քաղաքական բան ունենա։ Ես ձեզ մի օրինակ պատմեմ, շատ տիպիկ ոնց է։ Վաշինգտոնում ես հանդիպեցի մի հատ շատ լուրջ մեկին, այսպես ամերիկյան դեսպան և այլն, և իրան նվիրեցի Ուիլսոնի քարտեզը, օրացույցը քարտեզներով, որ ընդեղ տեսել եք։ Ինձ հաջորդ օրը գրում ասում, ես հասկացա, թե դու ինչին ձեզ օրացույցը նվիրեցիր, դե տալուց ինքը չգիտեր ինչա։ Ես էլ ուղարկում եմ արդեն իրավարար վճիռ իրան ուղարկեցի, ինքը ասում է, բայց գիտես ես այս հաս գիրքը կարդալու ժամանակ չունեմ, ասում եմ գիտեմ, բայց պահիր մոտդ, keep your head disposal, վաղը քեզ պետք է գալու Թուրքիայի դեմ և Ռուսաստանի դեմ այս փաստաթուղթը, ինքն էլ ոնց որ ասած, այդ է քաղաքականությունը, հիմա ինքը արդեն իր մտքի մեջ ինքը հասկացավ, եսյան չեմ ասե դու մեզ օգնի, գնանք մեր օղերը, բան, ես մի հատ օրացույց եմ տվել, մի հատ էլ իրավարար վճիռ եմ տվել, ասեմ ես այս քո երկրի պարտականությունն է, դու ես ստորագրել, կնիքն էլ դրել ես, մի վարկյան, սա ինձ այդ իրավարար վճիռն է, այստեղ աչի վրա որ տեսնում եք, ինքը օրիգինալն է, որ պահվում է բանում, Վաշինգտոնից հյուսիս, Park College-ում, այս սպիտակը դա ամերիկյան կնիքն է, այնտեղ Ուիլսոնի ստորագրությունն է, Բենբրիջ Կոլբիի ստորագրությունն է, այսինքն, հիմա սա բավականին լուրջ փաստաթուղթ է, Վահան Քարտաշյանը փորձում էր, քանի որ սա այսպես է, ամերիկյան օրենսդրության մաս է կազմում, the law of the land, հիմա եթե ամերիկյան, սա արդեն միջազգային օրենք չի, սա ներ ամերիկյան domestic law, ամերիկյան այս օրենքների բան, կլինի մեկը, որը կուզենա զբաղվի, այս հրաշուրջը կարելի է անգամ State Department-ի դեմ դատ բացել, ես Princeton-ում հանդիպեցինք մի օտար երկրյաց, չէ, օտար ծագման ամերիկացի իրավաբանի հետ, և նախնական պայմանավորվածությունն ենք, ինքը խոստացել է որոշ հարցերում կոնկրետ օգնի, որտեղ ինքը լավ մասնագետ է այս հարցերը, կարողանանք, եթե համոզենք իրան, կոնկրետ պիտի ուղորդենք, մենք պայմանավորվել ենք իրան տարբեր նյութեր տալ, օրինակի համար սկսել State Department-ի դեմ դատավարություն ամերիկյան քաղաքացիների կողմից երկու հարցի շուրջ, ինչու պետք քարտուղարությունը չի իրականացնում օրենսդրական ակտը, որը պարտադիր է կատարման համար, առաջին, և ինչի հիման վրա է դիվանագիտական հարաբերություններ առ այսօր ամերիկան Թուրքիայի հետ պահպանում, երբ որ Ամերիկա և Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերությունների վերահաստատման պայմանագիրը 24 թվականի օգոստոսի 6-ի պայմանագիրը Սենատը մերժել է և չի հաստատել։ Քչերը գիտեն, որ այսօր Ամերիկան ու Թուրքիան չունեն դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին հիմք, փաստաթուղթ չկա, դա Սենատը մերժել է։ Իսկ Սենատի մերժած փաստաթուղթը չի դա բան է, օրենք է։ Պետք է այդ հարցով զբաղվել, չգիտեմ, դա արդեն բաներն են ամերիկան օրենսդրության, բայց դա բավականին լուրջ փաստարկ է լրջագույն խնդիրներ առաջացնելու համար թուրքերի համար, լրջագույն խնդիրներ, որտև իրավական հիմքի բացակայություն նշանակում է, որ այս բոլոր օգնությունը Ամերիկայի Թուրքիայի նկատմամբ անօրինական է եղել, իսկ դա միլիարդավոր դոլարներ են եղել։ Հիմա պատկերացնեք, հանկարծ դատարանը որոշում է կայացնում, որ այդ փողը սխալ է տված Ամերիկային, տեսակը պիտի Թուրքիան այդ փողը հետ վերադարձնի ստացած օգնը, որը կազմա, ասենք, ենթադրենք 280 միլիարդ դոլար փող այս տարիների ընթացքում։ Ծա։ Ես մի քանի հարց ունեմ։ Առաջին հարցը ձեր կարծիքը Արմեն Սարգսյանի մասին, որպես նախագահ ձեր դիտք օրինակ, անձնական և որպես նաև նախագահ։ Երկրորդ հարցը, դուք նշեցիք, որ ձեր կուսակցությունը շատ հետևորդներ են ձեզանալ և փորձում եք տարբեր ձևերով ներգրավել տարբեր մարդկանց, ունեք ինչ-որ ստրատեգիա, որով Հայաստանում, օրինակ կամ Երևանում, Հայաստանում ներգրավեք շատ մարդկանց, ինչի համար եմ ասում, օրինակ, եթե նայում եք արտասահմանյան
տրագիկ, հա, ինչ որ պրոցեսով անցած մարդկանց ու իրենց արցում են գործիք, որպեսզի իրենք ինչ որ հաջողության հասնեն, իրենց նպատակին հասնեն, իրենց քաղաքականության կամ փոքր ներկայացած ինչ որ բան։ Օրինակ դուք ձեր ազգային ժողովրդական բնակարանը փորձում եք օրինակ ներգրավել զոհված ազատամարտիկների կանանց կամ հենց պատերազմում վիրավորում ստացած զինվորների, այդ ձևով իրենք որպես թարգետ հանդիսանան, բայց դրանով իրենք գրավեն ավելի շատ մարդկանց, որոնք այդ նույն էմոցիաների եւ այդ նույն աղբյուրների միջոցով են անցել։ Եվ երրորդ հարցը դուք նշեցիք, որ մենք որպես թուրքահայեր կարող ենք գրել մեր կոնգրեսմեններին եւ այլն, կա ինչ որ այսինքն ես Բողոս Պետրոսը կարող ենք գրել եւ դա արել ենք, բայց կա ինչ որ համակարգված չի կազմակերպություն կամ ինչ որ փոքր խումբ, որը ավելի ցած համակարգված ձևով մենք կարողանանք դա անել, կոնկրետ կապված է ապրիլի 24-ի հետ։ Շնորհակալություն։ Նախագահ Արմեն Սարգսյանը իհարկե որպես դիվանագետ, բարձրաժեր դիվանագետ է, բացառիկ կապեր ունեցող մարդ է եւ արևմտյան աշխարհում եւ արևելյան աշխարհում, այսինքն երկար տարիների եւ Բայդենի եւ Պուտինի եւ այլոց հետ։ Արդյոք իր այդ կապերն ու հնարավորությունը բավարար չափով օգտագործվում, իհարկե ոչ։ Նաև ներդրումների առումով չի օգտագործվել, նաև պատերազմի օրերին եղել են առաջարկներ իր միջոցով Հայաստանի Հանրապետությանը, որը մերժվել է մեր ղեկավարության կողմից, այսինքն Նիկոլ Փաշինյանի կողմից այդ առաջարկները։ Դարապես Նիկոլ Փաշինյանը ահա որ խանդով է վերաբերում որևէ մեկի, որը փորձի ինչ-որ մի բան անի։ Եթե դու մի բան կանես երկրի համար եւ դանով վարկդ կբարձանա, ավել լավա չանես, որովհետեւ ճիշտ է, երկիրը կտուժի դրանից, բայց դա քո վարկն էլ չի բարձանա եւ դու իրան մրցակից չես ընկալվի։ Արմեն Սարգսյանն անում է այն, ինչ որ այսօր կարող է այս օրենքներով, իսկ օրենքներն էլ խիստ սահմանափակ են։ Դուք ասացիք ձեր կուսակցությունը, ես ուզում եմ ասել, որ ազգային ժողովրդավարական բևեռը դա ժողովրդավարական բևեռը, դա կուսակցություն չի, դա վերկուսակցական հարթակ է։ Ես կուսակցական չեմ եղել երբևէ եւ չեմ, կուսակցական չեմ։ Դա, այսպես ասած, համախոհների ինչ որ մի կառույց է, որտեղ հավաքվել են ուրիշ բան, որ շատ հնարավոր է, որ առաջիկայում վերաձևակերպի կուսակցության, որովհետև ըստ գործող օրենսդրության միայն կուսակցությունները կարող են մասնակցել ընտրություններին, եթե որոշվի վերջնական, որ գնում ենք բանի ընտրությունների, բնականաբար ինչ վերաբերում է բանին, այսպես ներգրավել տարբեր բաների, ինչ ասեմ, խորհրդանիշների եւ այլն, իհարկե փորձեր արվել է, բայց դու կարծում ես այդ գաղափարները մենք ունենք։ Միայն 3 Հայաստանում 8 կուսակցություն ա գրանցվել, այսօր 2-ը։ Ուրեմն ասեմ ոնց եղավ, մի զոհվածի հայտնի մորը տվեցին 5 միլիոն դոլար փող եւ ասեցին ստեղծիր կուսակցություն։ Ինչու՞ համար, շատ պարզ, որտեվ նա մեզանից ինչ որ մի քանի հազար ձայն կտանի, ստեղծվեց մեկ ուրիշ կուսակցություն, որը եւս մի քանի հազար ձայն կտանի, այսինքն ստեղ խնդիրը մենք միինչեւ սենց շարժվում ենք, մտածում ենք, մարդիկ մուծվում են հերթով, ստեղծում են լիքը կուսակցություններ, ասում են մենակ 3-8 հատ կուսակցություն ա ստեղծել, մի 3-ն էլ հայտարարել են, որ ուզում են ստեղծել, երբ միինչեւ ընտրությունները մի 50-60 հատ կուսակցություն այդ ցուցակի մեջ կլինի, ես չեմ բացառում, որ նաեւ իրար շատ մոտ անուններով ուսակցություններ կստեղծվեն եւ այդ մարտիկ շփոթության մեջ կլնեն, այդ կխառնեն իմես մոդուս վենդի կազմակերպությունը, կոչվում է մոդուս վենդի հասարակական ուսումնասիրությունների կենտրոն։ Կանքում չեմ դիմել որևէ մեկից, չեմ ստացել դրամաշնոր, այդ թվում Սորոսից, ասում են Սորոսից փող է ստացել։ Հետո պարզվեց, որ ինչ որ ստեղծել են իրանք մոդուս վենդի տեղեկատվական կենտրոն, աննով կազմակերպություն, որը 2 անգամ ստացել է։ Հիմա հարց առաջանում, այդ պատահականություն իհարկե պատահականություն չէր, այդ ամբողջը կազմակերպած է, որովհետև այդ կազմակերպությունը այդ անունով չէին գրանցի, եթե չուզեն այն, որովհետև դա օրենքը արգելում աշխատության աստիճան մոտ անուններով։ Այս հիմա խնդիրն հետևյալն է, այո, ճիշտ եք ասում, մենք դա փորձում ենք, բայց երբ որ գալիս են սկսում են այդ մարդկանց, ովքեր իրենցից ինչ որ մի բան գոնե ներկայացնում են եւ ասում են քեզ ինչ ապետ ուսակցություն ստեղծելու համար, մենք էս տալիս ենք, օֆիս ենք տալիս, փող ենք տալիս եւ դու կարող ես դա, ավելին ասեմ, դա հենց 5 միլիոն լավ է, ես մարդ գիտեմ ամիսը 300 դոլարով է ծախվել, ազգային այսպես ուսակցական բանա խոսում եմ, իրեն ամիսը 300 դոլար փող են տալիս, ինքը մեր դեմ խոսում է, այդ մարդիկ էլ կան, այսինքն դա իրականություն է,
բանը, այս դաշտը փոշիացնեն եւ կփոշիացնեն, ասեմ ձեզ, մինչեւ ընտրությունը գա, այնքան կփոշիացնեն, այնպես խառնաշփոթ կառաջացնեն, որ մարդ պիտի շատ խորիմաստ, խորագետ լինի, որ տարբերի ինչի ինչոց է, կասեն սիրուն-սիրուն բարեր լիքը կասեն, լիքը զրպարտանքներ կհնչի, լիքը իրար վրա ցեղ կլցնեն, բան կանեն, մենք սկզբից կփորձենք ինչ որ արթարանալ, քանի կարող ենք, հետո բնականաբար չենք կարող արթարանալ, որովհետև դրա ռեսուրսները չունենք, մարդիկ չունենք, բան չունենք, եթե Նիկոլի պոակը, որը Facebook-ում բան է գրում, $1.5 million տարեկան բյուջե ունի պետությունից, մարդկանց նշանակում, որոնք իմ դեմ գրում են, ես ինչ պետք է դան հակադրեմ, որ ասենք իմ եւ իմ նմանների դեմ գրում են, ես որտե՞ս այդ $1.5 million տարեկան հատկացնեմ, մարդ վարձեմ, որ նստի այդ ամբողջին պատասխանի, իսկ բյուջեն իրա ձեռն է, հիմա ասենք ինքը դեռ ընտրա պայքար չի ստեղծել, ինքը չի սկսել, ինքը գնեն նայեմ այդ գնում է գյուղերը, հավաքում է մարդկանց, հավաքում են պետական ավտով, պետական բենզինով, աշխատանքի ժամին եւ քարոշչություն անում, այդ նույն բանը անելու համար մենք պետք է ծախսանենք, այլ չեմ ասում, որ այդ մարդկանց էլ սարսափեցնելու են, ասեն հանկարծ չհամարցակվեց աշխատանքի ժամին մի տեղ գնալ, իսկ նրանց մոտ հակառակն է, հա, այս ամբողջ, այսինքն ասած հետեւյալն է, ճիշտ եք ասում, մենք շատ բաներ կա, հասկանում ենք, որ պիտի անենք, շատ բաներ ուղղակի չեն կարողանում անել, չեն կարողանում, որովհետև դրա անելու հնարավորությունը չունենք շատ հաճախ, բայց փորձում ենք անել, պիտի էլի փորձենք, այսքանը։ Ես ունեմ երեք հարց, առաջինը, ձեր մեսիջները ստեղ բավականին ընդունվել են, հասկանալով որ մենք կարողանում ենք եւ ենթադրում ենք շատերս ունենք առաջին հարցում, իսկ արդեն տարվում է ինչ-որ աշխատանք Ռուսաստանի համայնքի, Ռուսաստանի երիտասարդության հետ, որոնք որ ենթադրում են ունեն ռադիկալ հակառակ կարծիքը, պատկերացումները, որ ունեն նաև շատ մեծ ազդեցություն Հայաստանում ամենայն կարծիքի ձևավորման վրա։ Երկրորդ հարցս, ինքն շատ ընկերներ, որոնք որ արդեն 17, ու համակարծիքի 17-ին, իրանք միշտ դերում են Վրաստանի օրինակը, որ Վրաստանը չի, արևմուտքը չի պաշտպանել պաշտպանչ կերպով Վրաստանին 2008 թվականի օգոստոսին, ինչպես կհակադարձեիք այդ կարծիքին։ Եվ երրորդ հարցը, մենք տեսանք, որ Նիկոլ Փաշինյանը երբ եկավ իշխանության, ինքը կանգնեց կադրային սովի առջև, եթե կարելի ասել, ով է ձեր նախագահի թերնածուն, եւ ունեք ինչ-որ շորտ լիստ, ենթադրենք 4 կամ 5 նախագահների, որոնք որ եթե ենթադրենք վաղը Ռուսաստանը ժողովրդի աջակցությունը անմիջապես կարող է նշանակել, որոնք որ պրոֆեսիոնալ են դուրս ընկած։ Ռուսաստանի եւ Ռուսաստանում տարվող աշխատանքների մասին։ Այո, մենք փորձում ենք հնարավորինս մեր գաղափարները տարածել Ռուսաստանի մեջ, դրա համար արդեն մի 2-3 ամիս է սկսել ենք ռուսալեզու հաղորդումներ, Բևեռի, Սասնածռերի եղած գույություն ունեցող արցանց ալիքներով, նաեւ այլ միջոցներ, մասնավորապես, ասենք Telegram-ով եւ այլն, ես հարցազրույց եմ տվել, որը երեկվա տվյալներով մի 65,000 մարդ էր լսել եւ նայել, բան որը վատ թվեր չեն, բավականին երկար են, այնտեղ մի 2.5-3 ժամանոց եւ բավականին կոշտով էր, որ լսելա բանը, իմիջիացեմ ռուսալեզու հաղորդումները ոչ միայն հայերեն են լսում, այլ նաեւ Կովկասի այլ ժողովուրդներ եւ այլն, դա դրա վրա ազդում է, դա շարունակելու ենք իհարկե, նաեւ այլ ձևաչափերով կա, այսինքն բաներ կա, նորից նշածս Հայաստանը մենք ենք, այդ քննարկումները, որ արցանցելի քննարկում է, ավելի փոքր իարգե խմբերով, ոչ թե հազարավոր, այլ մի քանի տասնյակով մասնակցում են եւ այլն, Ռուսաստանում ինքնին Ռուսաստանի տարածքում նման բան անելը բավականին դժվար է, վերջի անգամ ես մի 5 տարի առաջ եմ Գիմոյում ելույթ ունեցել, այլ զուտ իմ անձնական կապերի շնորհիվ, որից հետո արդեն ինձ Ռուսաստան ուղղակի չեն թողում կամ խնդիրներ են առաջացնում, անձնագիրը մաշած է եւ այլն նման պատրվակներով, եւ ես Ռուսաստանով չեմ թռչում, որտեվ ես չգիտեմ, ես կմտնեմ այդ երկիրը, դուրս կգամ թե չէ, մի քիչ պարշի այդ բանը, ես հասկանում եմ այդ մարդկանց շատերին Ռուսաստանում, ասեմ ես չեմ մեղադրում որևէ մեկին, ես իրենց ասում եմ, մարդիկ պատանդի կարգավիճակում են,
Ես ընկերներ ունեմ, որ Facebook-ում երկու տող գրելու համար լրջագույն խնդիրներ են ունեցել FSB-ի բանի հետ եւ այլն։ Այդ Ամերիկա չի, հաստատ Ամերիկա չի, էլի։ Իրանց իրավիճակը հասկանում ենք, բայց փորձում ենք բացատրել։ Կան մարդիկ, որ լինելով այնտեղ ապրելով անգամ մեզ համար ծայրահեղ խաղացների տեր են, այսինքն այդ ձեմ, բայց դա գլխից ձերքաշած մարդիկ են, մեծ մասը բան, այստեղ բաթը գիտեք որն է, որ շատ դժվար է իրենց հասանելի դարձնել մեր այս գաղափարախոսությունը։ Իրենք ամեն օր լսում են, նայում են, չգիտեմ, այդ ռուսական թոք շոուները մի քանի ժամանոց, մի քանի ալիքով, եւ պատահական չի, որ Հայաստանում, գիտեք, եւս երկու ռուսական նոր ալիք բացեցին այդ ամբողջը, որտեղ այդ քարոշությունն ուժեղ է, մարդիկ լսում են բան։ Եվ կեղծ կարծիքներ, դրանցից մեկը հենց այս Վրաստանի մասին, որ տեսակ Վրաստանը ինչ արեց 2008-ին, Վրաստանի կողքին չկայնեց արևմուտքը, բա ով կանգնեց, ով ստիպեց ռուսներին, որոնք հասել էին Թիբլիսի մոտ, չմտներ Թիբլիսի եւ դուրս գալ Վրաստանի տարածքից։ Իրանք տարածքային կորուստներ չունեցան, իրանք առասեն ձեռքբերում ունեցան, այս է ռուսական պրոպագանդայի արդյունքը։ Վրաստանը տարածքային կորուստներ ունեցել այն ժամանակ, երբ որ ունենալ պրոռուսական կողմնորոշում, ինքը կորսել էր Աջարիա, Աբխազիա եւ Օսետիա։ Երբ որ Սաակաշվիլի օրոք Ռուսաստանը ունեցավ պրոարևմտյան կողմնորոշում, ինքը հետ բերեց Աջարիան։ Բայց Աջարիան հիմա օրինակ ռուսական հարավուները միշտ վերում են փաստը, որ թուրքական ներդրումներ ու ամբողջը Թուրքիայում։ Այո, ամբողջը Թուրքիայի, ասենք թուրքական ռեստորաններ, թուրքական հյուրանոցներ, դա պատկանում է Թուրքիային։ Իսկ Հայաստանին, Հայաստանում ո՞ւմ է պատկանում մեր տնտեսությունը։ Ռուսներին դե վերջացավ, մենք ավելի վատ վիճակում ենք, եթե ռուսները, եթե վրացի գոնե երկաթուղի ունեն, եթե վրացի էլեկտրական սիստեմ ունեն իրանցնա, վրացի ունեն գազամուղներ իրանցնա, մենք էդ էլ չունենք, մեր գազամուղներն են ռուսին էլեկտրական սիստեմ, իսկ այդ Աջարյան, որ թուրքը դրել է, ինքն է բերել իր փողը, դրել հյուրանոց է կառուցել զրոյից, իր սեփականը տերն է ինքը դրել, այսինքն ինքը չի եկել վրացու ձեռից խլել 100 միլիոն դոլարի դիմաց, ոնց որ ռուսը մեզանից խլեց 100 միլիոն, 130 միլիոն վարկի դիմաց, ռուսը մեզանից խլեց Մարսը, Երևան, այդ Սևան Կասկադը, Մերգելյան ինստիտուտը, չգիտեմ, 5 լավագույն գործարանները, թուրքը տենց բան չի արել Վրաստանում, ռուսը մեր դեմ արել է 100 ընդամենը 130 միլիոն դոլարի դիմաց, երբ որ ամեն մեկը մենակ Մարսը 4 միլիարդ դոլար արժեր, միայն Մարսը, ինչ, հիմա, հետևաբար այդ բանը կեղծիկ է, դա էլ այդ հերթական Վրաստանը չպաշտպան Վրաստան կոր, ոչ, Վրաստանին պաշտպանեցին, Վրաստան արևմուտքի շնորհիվ Ռուսաստանին հետ մղեց, Ռուսաստան արևմուտքի շնորհիվ երկիրը զարգացավ, արևմուտքի շնորհիվ Վրաստանը այսօր շատ ավելի լավ վիճակում է, քան մենք, Աջարյանը հետ բերեց, հարց էստեղ առաջանում, իսկ ինչու Օսետյան եւ Աբխազիան հետ չբերեցին, չէ՞, որտեղ արևմուտքն ասմախբեր, այդ քոնը չի, ես չեմ կարող կայսրության աջակցեմ, Աջարյան քոննա, որտեղ ընդ ապրում են մուսուլման վրացիներ, Օսետյան ու Աջարյան, եթե ես որպես երկիր դեմ եմ կայսրություններին, ինչի՞ ես պետք է մինի կայսրությանը կողմը լինեմ, սես հարցնա։ Հիմա հարցը էստեղ, հարցը մյուս կողմն է, իսկ եթե դելա, որ արևմուտքը այդ կան, այսպես ասած, կողնակից են այդ երկրների, որ վերականգնեն իրենց տարածքը, կամ Աջարյան վրացիներ են, ուրեմն տիվրացների, ինչի մեջ չի օգնում, որ Ղարաբաղը լինի Հայաստանի մաս, չէ՞, շատ պարզ պատճառը, որտեղ մենք արևմուտքի ճշտամին ենք, իսկ ճշտամուն չեն օգնում, պարզից պարզ է, որտեղ այդ հարցը մտած են, ասում են Ռուսաստանը չօգնեց, բայց ինչի Ամերիկան էլ չօգնեց, իհարկե Ռուսաստանը մեր դաշտակիցը, Ամերիկան մեր ճշտամին է, մենք Ամերիկայի դեմ, այսօր աշխարհում երկու պետություն կա, որ զորք անի եւ կռվում է Ամերիկայի դեմ, մեկը Ռուսաստանն է, մեկը մենք, մեկը մենք, մենք այսօր մեր զինվորը կռվում է ամերիկացի զինվորի դեմ Սիրիայում, մենք միակ երկիրն ենք, որը դրել ենք Boeing-ը ենք ծախել բանին, Թերանին, հլը պատժամիջոցների տակ չենք ընկել, դու պատկերացնու՞մ ես աշխարհում մի որևէ երկիր, որը համարձակվեր ոչ թե Boeing ծախել, Boeing-ի փոչը ծախեր Թերանին ու այսօր պատժամիջոցների տակ չհայտնվեր, դուք հասկանում եք Ամերիկան ինչ բացահայտ, բացարձակ դրական վերաբերմունք ունի Հայաստանի նկատմամբ, որ այսքանից հետո քացուտակ չի գցի Հայաստանին, որտեղ է սա, դա իրողությունն է,
Ես կանից հետո մարդիկ տես ասում են ցեղասպանություն են ասում, մեզ են ասում, մյուսն են ասում, գերիների մասին են խոսքում։ Ամերիկան կարար հանգիստ ասեր, ինչ մինչև այդ ինկտատիրը չբերեք բանից, Թեհրանից հետ չբերեք, ոչ մի բան էլ, ինչ գերի, ինչ բան։ Կամ ինչ ցեղասպան կարար չի ասել եւ արդար կլներ, բայց չի ասում, չէ՞։ Էս է իրականությունը։ Այս մենք գալիս ենք այս հերթական փաստերի խեղաթուրմանը, Վրաստանը բանը, ոչ թե չի կորցրել Վրաստանը։ Ով որ Վրաստանը ճանաչելա մինչև Սահակաշվիլին եւ համատությունը հիմա Սարու ձորերա, վրացական պետություն մինչև Սահակաշվիլին չկար։ Չկար, ուղղակի պետություն չկար։ Դա ինչ որ այդպես խաժամ ուժեղ, որտեղ ամեն մի գյուղապետ ինքը թակավոր էր, ամեն մարդ իրար բանային, մարդը երկիր սարքեց իր ամեն ինչով։ Եվ Կադրայնսով, Նիկոլի Կադրայնսովը նրանից էր, որտեւ Նիկոլը կադրերը ընտրում է ոչ թե ըստ մասնագիտական կարողությունների, այլ ըստ անձնական հավատարմության։ Բնականաբար չի կարա թերթի խմբագիրը կադրեր ունենա, ասենք, բոլոր ասպարեզներում։ Իրան պետք էր 8-10 հոգի, որոնք ինչ-որ բաներ գրեին, վերջացնեին։ Եթե նպատակը այսպես լիներ, դրած լիներ, հավաքել կարգին թիմ կարար, ինչ ա նշանակում դիմեց Բյուրքին, ասեց դուք լրացրեք եւ ուղարկեք ձեր թղթերը եւ այլն, 5000 հայ տեղավ, 5000 հայտից 5 հոգուն ունեցին, այն էլ 5 հոգից երկուսն էլ դուրս եկավ հենց առաջի բանը, հասկացան, որ այդ բանը չի, միթե չեր կարի։ Մենք կոնկրետ մենք խնդիր չենք դնում, որ ու հասկանում ենք, որ սա մեր միջոցով չի լինելու, այսինքն սենց էլի, որ ազգային ժողովրդավարական, կոնկրետ ես ոչ մի պաշտոն չեմ կարա զբաղեցնել, պարզ ասեմ, ես իմ ամբողջ այս պայքարը բանը իմ աթոռի համար չի, ես ոչ մի բան չեմ կարա զբաղեցնել, այս ամբողջ հարցը, բայց կան էլի մարդիկ կան, որոնք կլնեն, ինչ ա եղի, այսինքն այդքան խնդիր չի, եղած չեղածը 17 նախարարություն ա, թե ավելի քիչ նախարարություն ա, եղած, եթե մենք մի 200 հոգի խելքը գլխին մարդ չենք կարա ճարենք հայերի մեջ, որ այդ բաններ, ուրեմն մենք բանի պետք չենք, բայց հաստատ կա, հաստատ կան օրենսդրական փոփոխությունները պետք, օրինակի համար խոսեմ, Արա Դարզին, որը բրիտանական բաններ, առողջապահության նախարարը, որը կառուցեց աշխարհի լավագույն եւ մեծագույն հիվանդանոցը Արաբական Միացյալ Էմիրություն, որը ատենց հյուրանոց կառուցեր տալ աշխարհի տարբեր փողերով առանց բանի, մի ցենտ Հայաստանի բյուջեից ծախսելու, եւ ինքը կարար դարձներ Հայաստանը որպես առողջապահական ቱրիզմի կենտրոն։ Չէ, դրեցին Թորոսյանին, որտեւ իրանց մարդա, Դարզին չեն կարա դնել, որտեւ Դարզին բրիտանական քաղաքացի է։ Իսկ մեր օրենսդրությունը արգելում է, որ եթե մարդ օտար երկրի քաղաքացի է, չի կարա նախարարը լինի։ Այդ օրենքը դրել եք պարշի, որ դուք չեք կարա այդ դեպքում որևէ մեկին հրավիրեք։ Վրացիք անգամ այդ բանը չունեն։ Վրացիք, որոնք չունեն մեծ Բյուրք, նման սահմանափակում չեն դրել։ Պրիբալտները նայեք, իրանց նախարարներն ու նախագահների կեսը կանադացի են, կեսը ամերիկացի են, կեսը այս կողմից են արել։ Իրանք մարդուն վերցնում են որպես մասնագետ, ինչ է եղել։ Ինչ կապ ունի 21-րդ դարում դնել բան անել, որ թե ով քանի տարի որտեղ ապրեց, ինչանով, դա ստալինյան մոտեցում է, այսինքն մտածել, որ եթե մարդ ամերիկյան քաղաքացի է, ուրեմն ամերիկյան շպիոն է։ Դա աբսուրդի ասնող բան է, ստալինից ենկոմ չեն անցել, այսօր շպիոնություն անելով էլ քաղաքացիությունը պետք չէ, էլի։ Այո, նման փորձեր արվել են, հատկապես այդ հարցով, ոնց ասած, մեր առաջամարտիկը եվրոպական կուսակցությունն է, որը ազգային ժողովրդավարական բևեռի մաս է կազմում, այդ հիմնականում Տիգրան Խզմալյանն եւ այդ թևն է, որտեղ նման կուսակցումներ ու կառույցներ Վրաստանում եւս կա, դա փորձ արվում, արել ենք, էլի կանենք։
չեմ կարող ասեմ շատ հաջող է, որովհետև պիտի հասկանանք, որ վրացական քաղաքական դաշտը շատ ուժեղ թուրք-ադրբեջանական ազդեցության տակ է գտնվում, որտեղ ամբողջ տնտեսությունը իրանց ձեռքն է, եւ մյուսը նաեւ որ ասում է դուք էլ ռուսական ագենտներ եք ախպեր, ձեր հետ ինչ խոսանք, ձեր երկիրը բան է, ռուսների ձեռքի տակ է, դա էլ շատ դժվար է համոզել բան, այսինքն մենք այսօր տարբեր ճամբարներում ենք գտնվում, բայց աշխատանքներ տարվում են, փորձեր են արվում, որ դե ազգային ուժերը, նույն ազգային, այդ աշխարհի ազգային ուժերն էլ հազար ու մի ուրիշ բանի մեջ են, ազգային ուժերն էլ ասում են լորին մերն է, հիմա այդ ազգային ուժն էլ դրա հետ է, ես մի հատ հոդված էի գրել, որ բանը, որ Կաբյուրոն որոշեց, Կաբյուրոն չէ, վրացական կենտկոմը որոշեց այդ ախալքալակի հարցը, ես ազգերի լիգա բանը, իմ մուտքը փակեցին Վրաստան, այսինքն այդ էլ իրանց ազգային ուժերն ասեք, տենց, այսինքն Վրաստանն էլ մի բան չի, բայց փորձում ենք, տեսեք, այստեղ իմ հանդիպումների ժամանակ, անկախ դրանից, ես միշտ ամերիկացներին ասել եմ, որ պիտի Վրաստանը եւ Հայաստանը դիտարկել միասնաբար, Վրաստանը չի կարող միայնակ լուրջ դերակատարություն ունենա Կովկասում եւ չի կարող ինքը ազդել թուրք ռուսական մերձեցման վրա, պիտի Հայաստանն ու եւ Վրաստանը նույն բլոկով լինեն եւ ոնց որ ասած դուք երկուսին էլ օգնեք, այդ ես ասել եմ, ասելու եմ, անկախ վրացիք հետ ուզում են թե չէ, որտեւ դա մեր շահերիցա բխում, ասեմ որ Վրաստանի նկատմամբ այստեղ շատ ավելի լավ վերաբերմունք կա քան մեր նկատմամբ, շատ ավելի լավ, թեև տեսեք թվում է որ համայնք բան, բայց դա Վրաստանը ասում է պետությունա, որը քաղաքականություն է իրականացնում, իսկ դուք հլա հայտնի չինչ եք եւ բանը, հա դա բանը, հիմա ինչ վերաբերում է Պարուր Հայրիկյան եւ Շանթ Հարությունյան, մենք մշտապես պարբերաբար բազմաթիվ անգամներ իրանց հրավերներ են ուղարկել, այդ թվում Շանթ Հարությունյանին, որ ասում է ինչ չեն ուղարկել, այդ թվում գրավոր, այդ թվում բանավոր, որ ինքը ասում է ինչ չեն ուղարկել, ես չեի ուզում, բայց ես գնա ստիպած էի բացահայտելու, ինքը ինձ մեղադրեց ստախոսության մեջ, ես կգնամ այդ իմեյլները, ես չեմ ուղարկել, ուղարկով մեր անունից կանեմ, կտպեմ, կասեմ ստախոսնով է, իմ գալուց առաջ իրան էլի են զանգե եւ հրավիրել էին գար Մատենադարանի մոտ խոսալու, ինքը ասել էր այսօր չէ, այս երկու օրը կգամ, բան չեր եկել, Շանթ Հարությունյանը մենակ խաղացող է, ինքը իր բաննա չի գալիս, Պարուր Հայրիկյանը մի երկու անգամ մեր տարբեր միջոցառումների եկել է, մեկը երբ որ երրանախագահներն էին եկել եւ մենք ցույց էինք անում այդ առիթով, մեկը Վահան Բադասյանի աջակցությանն է եկել, իսկ իր ասենք տեղակալներից կամ ընդխոր քանդանից Գագիկ Սարուխանյանը պարբերաբար է գալիս, մենք ունենք այդ համագործակցությունը, այնպես չի չունենք, բայց գիտեք ինչ, իմ տպավորությունն էն է, որ լիքը մարդ կա, որ մտածում է, որ ինքը միանա, չէ, ինչ-որ մի այլ կառույցի, ինքը ավելի ստվերի տակ կմնա, ասենց որպես մենակ խաղացող ավելի լավ է, չգիտեմ, մենք փորձել ենք, էլ ենք փորձելու, գուցե հունիս 20-ին ընթառաջ ավելի մարդիկ կարողա բարյացկամ դառնան, ուզենան, կամ հակառակը, կամ հակառակը, որտեղ մի կարծեք, որ մարդիկ էլ եմ կրկնում, այդ կան ազատ են, ուրեմն ասեմ ձեզ, ընտրությունները Հայաստանում դա խոպանի շրջան է, հատկապես քաղաքական գործիչների, որոնք փող են աշխատում, ես կոնկրետ չեմ ասում այս երկուսի վերաբերյալ, ընդհանրապես եմ ասում, էլի, այսինքն այս կուսակցությունները գիտեք ինչ են ստեղծվում, որ հետո ինչ-որ մեկի վրա վերավաճառեն այդ կուսակցությունը, այդ ձայները խախտան, այսինքն այդտեղ շատ կեղտոտ քաղաքական փողային խաղ է, այսպես ասենք, այդ ամբողջը կա, դա այն քաղաքական ինչ-որ վատ բաներ, որ ստեղ լսում եք քաղաքականության մեջ, մենք ավելի փոքր ենք, մեր մոտ այդ ամբողջը ավելի սուր է դրված եւ ավելի աղքատ ենք, ավելի աղքատ ենք, դրան հետաքրիր է գումարվում ազգային նաեւ ազնվությունը, գյուղացին ասում ես դելա փողը վեկալ, ես գնա ազատ ընտրությունը կատար, չի ասում, ես փողը վերցել եմ, ոնց ասում է, չքվիարկեմ իրան, մարդու համոզույքը միտի ուզում է ազնիվ լինի, փողը վերցելը անազնիվ է, ձենը ծախում է, բայց ազնվորեն պետք է քվիարկի նրա օգտին, այսինքն որտեղ փողը վերցրել է, ասում ես իսկ ինչ ես փողը վերցրել, ասում ես նախ դոկուտ է, ես ինչ գիտեմ, դուք վաղ այսօր խոսացիք, հենա Նիկոլն էլ եկավ, խոսաց բաներ խոստացավ, բան չարեց, սենց գոնե ասում ես կվերցնեմ մարդա 10,000, 5 օգենք 50,000, կգնանք ասում ես ձմեռվա համար բան կառնենք, ձմեռնասոխու կարտոշկա կառնենք, կոնկրետ օգուտ է, ձեր խոսալուց ինչ օգուտ,
Շնորհակալ եմ։ Եվ բոլորին ծանոթերում եմ, քույրերի բոլորին միշտ ասում եմ, խոսում եմ, որ անպայման դեք եք ձեզ ընդել։ Բայց եթե հանկարծ դուք չեմ ես կարողանա ասեմ, ինչպես եք շարունակում ձեր պայքարը։ Եվ արդյոք փորձել եք աշխատել Հովանեսյանի հետ, Մայա Հովանեսյանի հետ եւ լավագույն համակարգել։ Իհարկե ոչինչ բացառել չի լինի, այդ թվում նաև չանցնելը, թեև քիչ հավանական, հա, չգիտեմ, այստեղ խնդիրն է նա, որ եթե իրական արդար լինի ընտրությունները, մենք հաստատ անցնող ենք, էլի, բայց քանի որ մուկուչյան կա այնտեղ նստած, ամեն ինչ կարելի է նկարել, դա ինչ խնդիր է, բան անել, հատկապես որ նաև ահագին այսպես փողերա սկսել պատտվել, արդեն իսկ սկսել է պատտվել այս ընտրական դաշտում։ Ես ամեն դեպքում ես 14-15 տարի զբաղվում եմ հայոց պահանջատերության հարցերով, ես կենտրոնն եմ անում, ես եթե վիճակը այսքան ծանր չլներ ու ես կարողանայի մտածել, որ ես կարամ այս դաշտից դուրս գամ եւ զբաղվեմ իմ այդ դիվանագիտությամբ, այստեղ բարի բունի մասով, դիվան որպես արխիվ, էլի, այսինքն այդ արխիվային բան, որը կարևոր եմ համարում, ես այդանով կշարունակեի, իսկ եթե չանցնենք, ես էլի կշարունակեմ իմ այս մոդուս վիվենդեի գործունեությունը, բայց փորձեմ օժանդակել, սատարել, տեսնենք ինչ վիճակի կլինի, ինչ վիճակի կլինի, որտեվ այստեղ խնդիրը ինչի, եթե մենք չենք անցնում, դա նշանակում է երկրում այնպիսի վիճակ է ստեղծվել, որ կարող է եւ ասում եմ երկրում ապրելը արդեն դառնա մեզ համար խիստ վտանգավոր, մենք չգիտենք ինչ կլինի դեռ վաղը միսօր, հասկանում եք, երբ որ բացահայտորեն Մոսկվան հրահանգ է տալիս եւ կամերաները դնում են եւ իրանք նկարում են ցույցի ցրել ու ջարդել, որովհետեւ դա պարզապես ուղարկեն Մոսկվա եւ զեկուցեն, որ մենք արեցինք ձեր հրահանգը, հասկանում ես, որ մարդիկ ամեն ինչ էլ ընդունակ են անելու, ամեն ինչ էլ կարան անեն, բանը դրա համար հիմա եկեք վատատեսական չտրամադրենք, լավատեսականով վերջացնենք, փորձենք երկու ուղղությամբ առնվազն գործնական, մեկը ազդել քվեների վրա Երևանի միջոցով, կամ եթե ողորեն ժամանակ լինելու անտեղ անձնական մասնակցությամբ, մյուսն էլ կարծեմ թերթիկներ կա, բան այդտեղ Արմենը կասի մյուսները, որ դուք կարող եք լրացնել ԱԺԲ-ի եւ անդամակցության եւ ամսական որոշակի օժանդակություն ցուցաբերել այդ բաների վրա, մասնակցեք, տեսնենք ինչ արվում է, առաջիկա մի 2-3 ամիսը լինի, հետո, այսինքն մինչև հոկտեմբեր 20-ը, արդեն հոկտեմբերում, հունիս 20-ը չլինի, մենք չենք կարող իմանալ ինչ է վիճակը, բայց դա խիստ կարևոր ցուցանիշ է, տեսեք, եթե մենք չենք անցնում, դա լրիվ այլ աշխարհակահաղական վիճակ, այս թվում նաև այս երկրի աչքում, որտեվ ես մեր ամբողջ խոսակցությունը, որ ես ելեմ գալ գնալու, ջուրն է թափվելու, եթե մենք խորհրդարանում լուրջ ինչ-որ ներկայություն ենք լինում, եւ արդեն գալիս ենք սրանց հետ խոսում ենք որպես խորհրդարանական ֆրակցիա եւ այլն, դա լրիվ այլ աշխարհակաղակական վիճակ է, այստեղ արդեն անգամ ներքինը չի, այսինքն ամերիկացիք տեսնում են, որ Հայաստանի քաղաքական դաշտում կա լուրջ ուժ, խորհրդարանական ուժ, որը արևմտյան ուղղություն ունի, որը դեմոկրատական ինչ-որ բաներ ունի եւ այլն, կսկսի արդեն լուրջ խախտանել, հուսանք ավելի լուրջ ծավալվել, ընդլայնվել, ներդրում եւ այլն։ Իսկ եթե որ չենք անցնում, այդպես չենք անցնում, նշանակում անցնում են նրանք։ Անցնում են ռուսական այդ ուժերը, բնականաբար արդեն այդտեղ ամեն մարդ ինքը պիտի որոշի ինչ անի։ Ես գուցե եւ կխորանամ սրա մեջ, եթե իհարկե կստացվի, չգիտեմ։ Այսքան է, շնորհակալություն բոլորիցդ, միշտ նոր անդուկ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան